Փարկ ծիրոջը։ Մենք այսօր խոսելու ենք հավাতքից, իրենից։ Եթե հավাতքը տենքանա, որ պետք չի լսես, կարող ես այս այս դասը փախնել, ասենց ասեմ։ Բայց եթե ուզում ես լսել, ուրեմն մնա մինչև վերջ։ Բայց ասեմ, քեզ փախնես, չփախնես քնություն տալու ես։ Այսօր քո خاطر դեկանես բաղվածա, ինչ որ տետրինա նայեմ բաղված, ասեմ քո خاطر գրիչը չեմ մොරացել, որ չտասնեմ քնության հարցերին։ Փարկաստուն։ Առաջի Կորինթացիս առաջի Կորինթացիս 13-րդ գլուխ 13 խոսքը։ Апа ուրեմն մնում է հավատ, խույս չեր։ Պողոս араքելասը այսպեսի խոսքեր։ Մնում է հավատ, խույս չեր։ Մնայուն բաներից մեկը հավատ գնա, իրենից ու մենք պետք է ունենանք հավատ քրիստոնեական։ Այսօր մենք շատ կխոսանք հավատքի մասին։ Գնային քանի տեսակի հավատ կա, լինում, ո՞նց է լինում, խի՞ է լինում, ո՞նց է առաջանում, ո՞նց է թողում գնում մեզանից հավատքը։ Դรามար պիտի մի քիչ ուշադիր լինես։ Բոլոր հոксերը դիր մի կողմ ու գնանք առաջ։ Մարկոսի ավետարան 11-րդ գլուխ։ 12-ից 14 խոսերում Հիսուսը մտել նա մի թզենու, որ ուտի։ Թուզ ուտի, բայց ժամանակը չլնում թզի ու վրան թուշ չի լնում այդ խեղց цаրի։ Ու Հիսուսը առնիծումա թզենին։ Անիցումա թզանին եւ 14 11-րդ գլխի 20:24 խոսքում գրված է այսպես։ Եվ առավոտանց անցնելիս տեսան այն թզի цаռը արմատից ճորացած։ Եվ Պետրոսը հիշելով նա ասես նրան՝ «Ռաբի, տես այն թզենին, որ անիցեցիր ճորացավ»։ Էդա կրկին հարց առաջանու մոտն էր, ասումա դու անիցեցիր խոսկով ծառը մի օրում ճորաց, նույն օրը ճորացել է։ Ինձ աշխարհիկները շատ են էս հարցը տալիս, ասեմ ձես։ Ոբա Հիսուսը որ այդքան լավ նախի անիցեց թզենին գիտես իմ անձնական կարծիքը որ եթե գրածա չէ որ ժամանակը չեր ցտուստալու այդ խեղճի ի՞նչ աներ ոնց որ զմերվակեսին գնաց ծիրանի ցարի մոտ ասես ծիրանտու չտա անից էս ասում չէ որ դեսի ժամանակը չեր գրածա դենց ի՞նչ անից է Հիսուսը իմ անձնական կարծիքն է գիտես որ երկնքի երկրի տերը տիրակալը մոտեցելակես կապչունի ժամանակը դա ժամանակը չի պետք է դրոպեին հասցնես ծաղկեր դաս հա Եթե Պետքամի վարքանում պետք է հասցնես ծաղկես, ծաղիկտաս, բերկտաս, որը Հիսուսը դրանից օգտվի։ Ահա։ Ու, ու, ու հետո մտացել են, դերում են ճորացել Հիսուսը, գիտեք ինչա պատասխանում։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրանց. Աստծո հավatքը ունեցեք։ Որովհետեւ ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս ցարին ասի, վերկաց եւ ծովը angkի, եւ իս սրտուն չերկմտի, բայց հավատա, թե ինչ որ ասում ե գլնի նրան, ինչ որ ասի, կլինի սնամ առասնում եմ Ձեզ թե ամեն ինչ որ աղոտկով խնդրեք, հավատացեք թե կարնեք եւ կլինի Ձեզ։ Ինչքան հեշտ է, չէ՞։ Տեսնու եք ամեն ինչ այսպես այս ասած ཐակնված է հավատքի մեջ։ Գիտես, э մեզ չեն ասում ֆրկյալներ, արթարյալներ, մեզ ասում են հավատացիալներ։ Հա՞։ Մեր անունը հուշում է արդեն ովենք մենք, մենք, մեր հիմնական առաջխաղացումը, ուղղությունը, նպատակը, ներքին վիճակը դա հավատքն է։ Ամեն ինչ ստեղծած է կառուսում, սա քրիստոնեական հիմքն է։ Դրա համար ես ու դու էլ կոչվում ենք հավատացյալ, բայց հավատքը ոչ թե արևանի տան։ Ամբակում երկրորդ գլուխ 4-րդ խոսքը կարաս գրես, Աստվածաշունչն ասում է՝ «Արդարը իր հավատքով կապրի»։ Քո անznական հավատքը, ամբակում, անվակում, երկրորդ գլուխ 4-րդ խոսք։ Արդարը իր հավատքով կապրի ոչ թե մամաս կաղոթի լավ կլնի գործերը կնամ հովին աղոթեմ էս ինչը սենց գնա դու՝ բա դու ինչ անես իրո՞նիս ամեն մեկս պետքա իր հավատքը ունենա ամբակում երկրորդ գլուխ չորրորդ խոսք ամբակում ռուսերենըլ ամբակում ավակումը ռուսերենը մի տարի տարբերությունով խնդրում եմ ջարտեկ ճերբջային հերախոսները գաղատացիս հինգերորդ գլուխ 6-րդ խոսք։ Որովհետև Քրիստոս Հիսուս ոչ թልπαտությունն է մի բան կարող, ոչ անթልπαտությունը, այլ հավատքը, որ սիրով գործում է։ Գաղատացիս 5-ի 6-ն է դա։ Տեսեք, ասում է ոչ օրենքի տակ գտնվելը, այսինքն անթልпатվելը, ոչ էլ օրենքից դուրս հիմիկվա հավատացաների վիճակն է մի բան անում։ Ասմա հավատքն է մի բան անում, որը սիրով գործում է։ Հավատքը մեր քրիստոնեական հիմքն ա սիրելիս, ու դու ամեն ինչը պետք է կառուցես այդ հավատքի վրա։ Քո կյանքում ոչ էլ որ ամեն ինչը պետք է կառուցված լինի հավատքի վրա։ Դրա համար գրում ենք եսպես։ Առաջին հարց, ոչ թե հարց, առաջին մաս. Ինչ է հավատքը։ Ինչ է հավատքը։ Լսվում է։ Ա կարող ես գրել հավատքը համոզվածություն է կասկածանքի բացակայություն Վերա это уверенность отсутствие сомнений դենսկար գրեք Վերա это уверенность отсутствие сомнений Հավատքը համոզվածություն է կասկածանքի բացակայություն հավատքը կասկածանք չունի մատթեոս 14:31 հիշում եք երբ որ գրածա պետրոսը ջրի վրով քայլում էր նայեց աչ նայեց ցախ տեսավ փոթորիկը սկսեց վախենալ ու սկսեց սուզվել հիսուսը եկավ մոտեցավ իրան ու այս է թե այսպեսի խոսքեր ասում մատթեոս 14:31 եւ շուտով հիսուսը իր ձեռքը մեկնեց նրան բռնեց եւ ասեց նրան թերահավատ Ինչու երկմտեցիր։ Չասեց վախկոտ, ինչու սկեցիր։ Որտեվ ողոսը վերջի հաշվում վախեցավ։ Մատթեոս 14:31-ն է։ ողոսը վերջի հաշվում վախեցավ։ Նայեց կողքերը, վախեցավ սկսեց սուզվել, բայց Հիսուսը երբ որ մոտեցավ իրան հանեց, ասեց, «Այ վախկոտ, ասեց, այդ քիսած հավատացող։ Այդ թերահավատ, ասما ինչու երկմտեցիր։ Ինչի չհավատացիր այն խոսքին, որ Քեզ ասել է Մարի»։ Դա հերիք է, որ դու ջրիվրով քայլեր, գնայր ծովի ես մի կողմ, ես ափը, դուրս գայր մի հատ էլ հետ գայր, ոչ թե մյուս ափը, որտեղ ես եմ քեզ ասել, Արի։ Կապչունի կողքիերտ ինչա տեղի ունեն, եթե տերը ասմա Արի, ա, արդեն էայական չի, ոթի տակ օթա ցա, ջուրա կամիա անձրևա։ Եթե տերն ասմա Արի, ինքն է պատասխանատու քո քայլելու համար։ Երորդ թակավորած 18-րդ գլուխ։ 3-րդ թակավար 18:41-ից Երկրում սովեր, երկրում царавեր, ոչ ջուր կար, ոչ, ոչ ուտելու բան։ Եվ եղյան ասեց Աքաբին. Վեր կաց գնա քերու խմի, որովհետև անձրևի սաստիկ ցանքա։ Պետակրկիրա, սով, չորություն, 3-րդ թակավար 18-րդ գլխի 41-ը խոսքից եմ կարդում, ոչ թե 44-ը, 45-ը։ Եղյան անձրևի խոսքա ուղարկում։ Такավորն ասում է գնա կեր խմի, Անդրևի սաստիկ ձեն կա։ Պատկերացնում եք ոչ ամփ կա, չոր, անապատ ասում է գնա կեր խմի, Անդրևի սաստիկ ձեն կա։ Եվ ակապը վեր գնաց ուտելու խմելու, բայց եղյամ վերև կարմեղոսի գլուխը ծրվես մինչև գետինը, երեսը դրեցի ծնկերի մեջ տեղը, եւ ասեց իր պատանին վեր գնա մտի կարա դեպի ծովակողմը։ Եվ նա վեր գնաց մտի կարեց եւ ասեց՝ մի բան չկա։ Եվ եղյամ ասեց՝ դարձյալ գնա 7 անգամ։ Պատկերացրեք, կռացել է աղոթումը, որ անձրև գա։ ու Երեխուն ուղարկում ասում է, գնա տես ծովիկոմը տես ամպերևում, հա։ Երեխան գալիս ասում է, չկա ամպ։ Հավատքը գիտե՞ք ինչ է ասում։ Ասում է նորից գնա։ Հավատքը չի նայեմ իրավիճակներին։ Հավատքը նայում է խոստմունքին։ Հա։ Ասես նորից գնացի է դերկրում, դու հիմա ինչ ես ասում։ Էնքան կգնաս, ոչ թե գազ ասես, այն ինչին ես հավատում եմ։ Հասկանում եք տարբերությունը հավաքքի չկա մի հատ էլ գնակ 7 անգամ այդ խեղճերխուն ուղարկես նույն տեղը հələ գնա ուշադիր նայ պիտի այդ ամպտենաս քանի չես տեսել անջվելու ես գնալու ես կաս գնալու ես կաս եւ 7-ը անգամ տեսել գնակ եկավ 7-րդ անգամ գրվածը ասաց ահա մի փոքր ամպ մարտու ձեռի չա բարձրանումա ծովից փուչուր մի հատ ամպիկ եմ տանում նյанքամ որն ու դե ապաշխար է։ մենք, Մի քանի ամիս էր ապաշխարել է։ Մեր դաչայում էինք մի 15-20 օր անձրև չեր եկել։ Մամաս պապաս դեռ անհավատ էին։ Ներքևը խոսում են անձրև չեկավ սենց ճորությունն ամեն ինչը չորացել է, բան։ Բարձրացա գրիշ, ամբ չկա, իբրե զրո։ Վաղուց մի երկու շափա դամբ չեր եղած է։ Բարձրացա գրիշ ASCII տեր աստված։ Խնդրում եմ էլի մատ անձրև ուղարկի, այս անհավատները թո տենան, որ դու հավատարիմ ես, էլի գիտեք շատ կար ժամանակ հետո մետ պուճուր ամպիկ եկավ մի քանի կաթիլ անձրե մեր տան վրասողած ու գնաց էտեր բայց գիտի էտի ինձի հերիք էր ես ցնցում ե ուրախ ցնց որտեղ հարցելուտ էտ անձրևը ոչ մի բան չալեց էտ անձրևը բայց ինձի գիտեք ինչքան զորավոր էր որ ፓստորը հնարավոր է հա ես ասեմ դու ամպուղարկես հա հիմա էս երեքին եկել է նույն բանն ասում ասում մի փոքր ամպիկ է այնտեղ մարտու բրունսկի չափ Եվ նա ասեց, Վերգնա ասա Աքաբին, Թակավորին, լծիր եւ իջիր, որ Անդրևը քեզ չբռնի։ Գիտե՞ք ինչ ասում։ Երեխեն գալիս է մոտ պուճուրը ամպիկա գալի, ասում է գնա Թակավորն ասա փախի հեղեղա գալի։ Սկուտու մեք տարբերությունը հավատքի ու աշկի երևույթի։ Աշկով պուճուրը ամպիկա տնում, եղել արդեն Գիդի, եսիմ հավատքի պատասխաննա։ Ասում է Թակավորն ասի փախի եսա հեղեղա գալու սա։ Հա, այս է հավাতկը։ Տեսեք, կասկածանք չկա, տեսեք ինքը համոզված է իր ասածի վրա, որտեղ հավատքով է։ Եվ մինչև այս կողմ այն կողմ դառնալը երկինքը մտնեց ամպերով եւ հողմով եւ մեծ անձրև եղավ։ Եվ Աքաբը հետեց եւ գնաց Եզրայել, Եզրայել։ Հավাতքի պատասխանը իրան ճշտացրեց իրենն էս, հա։ Ուրեմն ի՞նչ է հավատքը։ Առաջինը՝ դա հավատքը համոզվածություն ա, կասկածանքի բացակայություն։ Երկրորդը՝ հավատքը վստահություն է Աստուն եւ նրա խոսքին։ Հավատքը վստահություն է Աստծուն եւ նրա խոսքին։ Եթե ռուսերեն ինչ որ մեկը չի կարանա թարգմանի, ձերնե պարզ է ես կթարգածեմ։ Հավատքը վստահություն է Աստծուն եւ նրա խոսքին։ Ո՞վ հավատքի չափը իրենիս որոշվում է վստահության չափից։ Հավատքը վստահություն է Աստծուն եւ նրա խոսքին։ Եբրայեցին 11 1 Եբրայերեն 11:1 Եբրայեցին 11:1 Հավատքն է լուսածած բաների հաստատունն է եւ չերևացող բաների ապացույց։ Հավատքն է լուսածած բաների հաստատունն է եւ չերևացող բաների ապացույց։ Ինչhas անշանակում։ Հիմա տեսեք, իմ իմ ձերքում իհդ կոնֆետ են բերել հատուկ մի հատ աչքներ չդնեք, շատ եք դուք։ Հիմա նայեք։ Ասма, այս կոնֆետը տեսար, չէ՞։ Հիմա ես մի հատ էքսպերիմենտ եմ անելու։ Իմ ձեռում կոնֆետ կա, ով է հավատում, խնդրեմ ձեր բարձացրու։ Ա1-ն կան։ Հիմա ճեշտան։ Գես զհավատում ես, որ ինձ ձերում կոնֆետ կա։ Չի լուրջ։ Չես հավատում, չէ։ Գիտեք, դիզ ինչի հավատում։ Որովհետև ես ցույց տվի, որ դատարկ է։ Դուք ինձ հավատացեք, գիտես ինչի, մտածեցի կհովի նա դե հոճի խապի։ Ես մարտեմ, ես կարամ քեզ խապեմ, չնա չեմ խապում, իրո՞ք ես, բայց մարտը կարա քեզ մի բան ասի ու չկարանա անի անգամ իր ասածը։ Տեսեք ես Բոնուրդ մտածմ եք, դե վստահելով ինձ, ասում եք կա, չէ? Այդ ձեռները որ բարձացեցիք, ինձ եիք վստահում։ Առանց տեսնելու դու ճի՞ս տեսնում։ ասում ավաթքը միად էլ կարդա։ Լուսա հուսածած բաների հաստատություննա, չերևացող բաների ապացույցը։ Այս կոնֆետըստեղ է։ Ես ու չերևացողը բաց եից, ես ոչ մի բան չի կարող ապացուցել։ Բայց իր տարբերությունից Աստված երբեք սխալ չի ասում, սուտ չի ասում, ու իր ասածի հետևը կանգնած ամիշտ։ Հասկանում եք, ես Ինատու ոնց որ ինձ զոհեցի ձեր համար, ձեր աշքին միքջել ցուտասան դուս եք, ես ցուտասել չեմ չմ սիրում, չմտածես։ չմ Բայց ձեր ուեցած ցույց տայի, այս անաշնակում, որ մի բանը չէ Երևում, բայց դու հավատում ես։ Հա, հուսացած բանի ապա ցույցնա, որ դու ճիշտ ես տեսել, դու հավատում ես, որ տերը հավատարիմ է։ Մենք չեմ քտեսը, չէ, որ հուսծում ես փրկելա։ Բայց մենք հավատում ենք դրան, ի՞նչն էս բերումա փրկության։ Լավ։ մեր աննան երբոր պիտի ինստիտուտ ընդունվեր ուրեմն Երևանում համալսարան կա, ով ճեր որ Հայաստանից են, այնտեղ բանկա, ժուռնալիստիկայի ֆակուլտետ կա, ընդունվել էր այդ ֆակուլտետը, բայց 25-տեղ էր, ինքը 26-րդն էր ու դուս էր մնացել։ Գիտեք, դունը Ոչինչ բանալ միշտ ապա միշտ մի տարի կընթանում։ Պես ասեմ, մեր մյա ներտունը բանկա գրած, արեք քարտացեք։ Մաման, պապան ասմեն՝ լավ աղջիկս, մին եղվի։ Ասում է չեք տենում ինչ եմ գրել։ Ամենտեղ գրել դրել եմ։ Հուսացած բաների հաստատություննա։ Գիտեք, օգոստոսի 31-ին մի հոգի գնացել էր իր դիմումը հետ էր վերցել, որ անան անցներ էր։ Վերջի օրը, որ պետք է սեպտեմբերի 1-ին դասը լինի։ Հա՞։ Փարկասուն, ուղակի օրնակ բերեմ, օրնակ բերեցի ինչ արումա, որ դու հավատում ես։ Հա դու հավատում ես, հուսացած ես, ինքը չի երևում, որ նայում ես աբսուրդա, որովհետեւ քեզ բարձացում են, չկա։ Բայց դու հավատում ես, ዛն ուտերը աբացույտը վերյում ա մի օր։ Մենք շատ բաների աբացույտս կերկնքում ենք տեսնելու զարմանանք սիրելիս։ Հաջորդը երրորդը հավատքը զենքա որ փախցնում ա սատանային։ Հավատքը զենք է որ փախցնում է սատանային։ Հակոբոս 4-րդ գլուխ 7-րդ խոսք։ Յակոբ 4:7 Արդ հնազանդվեք Աստծուն, հակառակ կացեք Սատանայինց եւ նա կփախչի ձեզանից։ Ինչով հակառակ կենանք մեր հավատքով, սիրելիս։ Առաջի Պետրոս 5:8 Արդուն եղը հսկում արեք, որտեվ ձեր ոսոխ թշնամին սատանան գորոզ առրույտի պես մանա գալի, որոնում է թե որին կուլտա, որին հակառակ կածեք հավատքով հաստատված։ Գիտենալով որ ձեր եղբայրներն են որ աշխարհի մեջ են նույն չարչաբանկերն են քաշում։ Եթե որ դու հավատք ունես, դու հակառակ ես կանգնում, դա մեր զենքն է իր հետ կռվելու, հա։ Եթե հավատ չունենաս, քեզի հա գալու է կծի։ Միྟեղ ցաված գալու ասի գիտես էսի վերջնա nats havadk'i inch hasum hetis gnas satanana yes breshkvats em hisusi verkerov 4 havadk'a vahan a satanayi hartsakumeris pashpambelu hamar shit vere eto shit dlya zashchityat ot atk djevola havadk'a vahan a satanayi hartsakumeris pashpambelu hamar Եփեսացիներ 6:16 Եփեսիանը 6:16 Եվ ամենի վրա հավատքի վահանա առեք, որ կարող լինենք ճարի ամեն կրակոտ նետեր հangkցնել։ Գիտես, նինում այր իրավիճակներ, որքեզ էլ ոչ մի բան չի ոգնում։ Հասկանում ես, որ նենց ճայճ էս ընկել, ոչ բարեկամներ այդ կարան ոկնեն, ոչ ցանոթներ այդ, ոչ ծնողներ այդ։ Ո՞չել դու։ Միակ բանը որ կա, հավատքն ա մնում։ Դու հավատասկանում ես, որ Տերես ինձ սրա մեջ չի թողի։ Մենակ էտա քեզ բռն, դու հասկանում ես, որ էլ ճար չկա, տարբերակ չկա։ Հիվանդությունը գալիս է, հասկանում ես, որ էլ տարբերակ չկա, սա ոժիշներն ասում են՝ տարեկտուն, իրանից էլ բանդուշիկը։ Բայց դու բռնվում ես մենակ մի բանից, որ Տերես ինձ ես հարցակման տակ չի թողի։ Հա՞ շատ հաճախ հենց ետա քեզ պահում, ետա միակ քո պաշտպանությունը սատան է, իհարկե, բերել է արդեն ամեն կոմից ënքանը լծրել վրեդ, որը 4 կոմից քեզ բռնելա։ Բայց մեկ է տակից միած կամ անց հավատքած սկսում բորբոկվել գրակի նման։ Ինձ բան չի պատահի, նեղությունը չի մտնի այն բնակարանին։ Հա, ու էլի կամաց-կամաց այդ փոճուրկայցը դառնումա բոց ու պաժարա դալես այդ խնդիրները։ Հավատքը 5-րդը։ Հավատքը աստո ասացի հրճակումնա, հրճակումն է իրավիճակին ոչ թե քո հավատքը աստծո ասածի հրճակումն է իրավիճակին ոչ թե քո։ Ուտե վերայտե ըը պրավոզглашение слова Божьего над твоей ситуацией, а не твоё слово. А не провозглашение твоего слова, да, sense. Այսինքն կոմիտ կասմ հը կմերնեմ, բայց դու ասում ես աստված ասում է կապրեմ։ Չես ասում այն ինչ որ դու ես մտածում, այն ինչ որ դու ես ասում, այլ ասում ես այն ինչ որ աստվածը ասում։ Մի հատ օրինակ նայենք գոր ծառակերոս 27:10։ Բوغուսը նավի մեջ աշ ստրուկների հետ, բռնվասների հետ հընկել են խնդիրների մեջ, փոթորիկա եւ այլը։ 8-րդ խոսքում ասում է նրանց ասաց՝ «Ով մարդիկ, տեսնում եմ որ այս նավարկությունը նեղությունով եւ շատ վնասով է լինելու ոչ միայն բեռներին, այլ նաեւ մեր անձերին»։ Տեսեք Պողոս ինչ ասում։ Պողոսի կարծիքը։ Անհենց վատ վիճակում ենք որ մեր անձերը նեղության մեջ են ընկնելու։ Սա իր անձնական կարծիքն է։ Գործ առաքելով 27-10-ն էր։ Տեսեք նույն գործ առաքելով 27-23 խոսքում Nú porosna, gedek mikch'araj asmer mer anzere negutsyan mechen angnelu, et ida kartikner. Hima inch'a asum, vorov etev ais gisher yerevats ints ayn astso hreshtak'a vor yes nran nem yev vorin pashtum em. Yev asets, mi vakhena pogos, petke kes Kaisri arach kangnel. Es el astso aselik na. Yev aha Astvats shnorerel kes shnorhele ayn bolor kes het navognere. Նրա համար սրտաբիթ կացեք, որ ով մարդիկ, որովհետև հավատում եմ Աստծուն, որ այնպես կլենի, ինքն ինչպես իմ հետ խոսեց։ Սկզբից ասաց, մենք նեղության մեջ ենք ընկելու մեր անձերն էլ։ Բայց հիմա կանգնելասմա մեզ ոչի բան չի լինի, որտեղ Աստված եկավ, ասաց բան չի լինի։ Տեսեք, արդեն ինքը ոչ թե հավատում է իր կարծիքին, ինք ինքը կարծիքը փոխեց հավատում ե narrative ի՞նչ ասոմ է այդ իրավիճակի համար ասում որովհետև հավատում եմ որ դիշերվա եկած իմ աստծո հրեշտակը ինչ ասել ա, ա, է տենցել լնելու է հա այ շատ կարևոր է երբ որ հավատքը գործում է հա որ երբ որ դու չես նայում ո՞ւ ասածին չես նայում ո՞ւ որճակածին չես նայում ո՞ւ իրավիճակին նայում ես աստված ինչ աստված ասում ա, ու բռնվում ես ոչ թե քո հնարավորություններից բռնվում ես երկընկից Հավատքը դիցեն ձեռին նման բանը բռնում, քաշում, բռնվում է երկընքից, հա։ Երբ որ հավատքը աշխատ աշխատում է, ձեռը միշտ վերև է։ Անտեղից այդ գալիս հավատքը, լավ։ Հավատքը ինչա հավատքը հավատ մենք դայն ցուսունա սիրում։ Քանի հատ եք գրել։ Հա, հետևում եք, ፓստորեն, հա։ 6-րդը։ Հավատքը հրաշքի նախապայմանն է։ Հավատքը հրաշքի նախապայմանն է։ հավatքը հրաշքի նախապայմանն է հասկանալի է ռուսեն ռուսականի ժողովուրդը շատ հանդիստ է ահա վերա էտը նախապայման ռուսկայլա ճիշտ ասել պրիդուսլովի է կարելի ասել նո պրիդուսլովի է հա էտ պրիդուսլովի է ճուդը ո՞նք ո՞նք կամել պրիդպասիլկա տենց էլ կլնի վերա էտը պրիդպասիլկա էլի պրիդուսլովի է ճուդը ես բանաձև ունեմ իմ անznakan բանաձևը հա հրաշքի Ոզմեք իմանալք թե պետք չի դես։ Մեծ խնդիր, շատ մեծ խնդիր։ Պլյուս մանանեխի հատի ճ압 հավաք՝ փուճուր։ Հավասարա մեծ ավելի մեծ հрасք։ Մեծ խնդիր։ Ուջուր մանանեխի ճափի հավաք գումարած իրար հավասարա մեծ հрасք, շատ մեծ հрасք։ Հա հրաշքը միշտ այ այդ նախապայմանն ու ինձ որ խնդիրը գալիս է, ու փոճը հավatքով تنس կտ 16 այդ խնդրին մեծ հրաշքա դառնում։ Ինչքան մեծ է խնդիրը, ënքան հրաշքը ավելի մեծ է։ Որտեւ իշքան մեծ է փուճի կտрақում, ënքան ձևը ձեն ավելի հերույալ է լսվում։ Հա։ Դրա համար երբ որ մեծ խնդիրը գալի մեծը, ո՞й ինչի է եկել, ասա ուրա ën պահկված մանանեխի հատիճապ հավատք։ Հա։ Մաթեոս 17:19։ Հիսուսն է լಾಸես նրանց։ Ձեր Տեր հավատության համար, որով եթե ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե մանանեխի հատի չափ հավատ կունենաք, այս առին ասեք փոխադրվի այստեղից այնտեղ եւ նա կփոխադրվի, եւ ոչինչ անկարելի չի լինի ձեր համար։ Ամեն։ Փար կաստուն, գնում ենք առաջ։ Հավատքի տեսակները։ չշлауր, մի զբաղված է։ Հավادثի տեսակները։ Գոյություն ունի 4-ը տիպի հավادث։ Էս էս ինձ անեցեմ, գրեթե դուրը չգա, չկարգոց է, հա։ Գոյություն ունի 4-ը տիպի հավادث։ Ընդ հանուր հավատք առաջինը։ Ընթանուր հավাতքը սա ամեն ամեն մարդու հավատքն է ոչ կյանքի ընթացքում, որ կա Աստված։ Հա, սա ընթանուր հավատքն է, որ գիտես այսօր մենք ցանկացած հայ մարդուել հարցնես, կասի կա Աստված։ Օբշե վերը, ընթանուր հավատք։ Հրոմեացիներ 12:3։ Որովհետև ահստո շնորհքով, որինս դրված է, ասում եմ ձեզ, թե ամենին բան չմտածել չմ նրանից ավել քան թե արժան է մտածել այլ մտածել ապարդյուն կենալ այնպես ինչպես որ աստված ամեն մեկին հավատքի չափը բաժանեց ամեն մեկը ունի որոշակի հավատքի չափ սիրներես հա մեկը մի քիչ շատ է հավատում մեկը մի քիչ քիչ է հավատում մեկ հա մեկը հավատում որ աստված կա մեկը հավատում որ աստված կա բայց իրա այդ ոչ մի կապ չունի հա մեկը հավատում որ աստված կա ոչ մեկին չի հետ գերկրում այդ աստված ո՞ն մենքը մի ձև հավատում ես, ընդհանուր հավատքն ա։ Հակա Հակոբոսի մեջ գիտե՞ք ինչ է ասում Հակոբոսը։ Ասում ա Հակոբոսի 2-ի 10-նում ասում ա դու հավատում ես, որ Աստված կա, ասում ա դևերն են լին հավատում։ Ու սարսափում։ Այսինքն կա մի հատ ընդհանուր հավատք, հա, որ ընդհանուր ինքը գործում ա, որ մարդիկ հավատում են, որ կա Աստված։ Երկրորդ հավատքը դա փրկության հավատքն ա։ փրկության հավատք վերակասպասենյո Հռոմեացիներ 10:9 Հռոմեացիներ 10:9 Ռիմլինեմ ձեսի ձևից Որովհետև եթե βέρնովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս թե Աստված հարություն տվեց նրան մերելներից կապրես սա փրկության հավատն է երբ որ դու հավատում ես որ Աստված Հիսուսին հարություն տվեմ երելներից։ Ցանով մենք փրկվում ենք։ Սա քո ամբողջ կյանքի համար չի, սա քո փրկության մուտքի դուռն է հոգևոր կյանք։ Երբ որ դու մի անգամ մենք կոչվում ենք սա ապաշխարության աղոթ, հա, երբ որ կանգնում ենք մի անգամ, ու ասում ենք, ես հավատում եմ, որ ես հարությունն առի, խաչվելա, մահացելա, իմ համար հարությունն առել, հա։ Սա մեր ընդհանուր փրկության հավատքն է, որ ամեն քրիստոնյա ոնց որ մուտքի դուռն է հոգևոր աշխար։ Ամեն մեկից համար առանց սրան մուտք չկա։ Եփեսացիներ 2 Հոսք ասում է 2:8 Եփեսիան 2:8, որովհետև շնորհքով ենք փրկված հավատքի զերով, եւ ոչ թե սա մեզնից է այլ Աստուծո բարքեւա։ Սա մեր փրկության հավատքն ասում է շնորհքով ենք փրկված հավատքի զերով, որ միոր կանգնել են կամեն մեկս։ Ապա աշխարհության աղօթք են կարի հավատացել են Հիսուսին եւ փրկվել են։ Երորդը Կոկու պտուղ հավատք։ Դուք հոկու պտուղները կանցնեք, այնտեղ 9 պտուղ, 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 պտուղ պտու Հոկուպտուղ 9 9-ը պատունի մեքը դրանից հավatքնա Մարտիկ հաջախ տարբերությունը չեն զգում, ասում են որննա տարբերությունը հոկուպտուղ հավatքի, որովհետև նույն հավatքը հավatքի parking-ների մեջ էլ կա։ ասում են հավatքը Սուրբ Հոկու parking-ների մեջ էլ կա։ ասում են Սուրբ Հոկու parking-ների մեջ էլ հավatքա, parking հավatք ու պտուղ հավatքը որննա, հիմա դրա մասին ենք, էլի մի քիչ երկ խոսանք։ Հոկուպտուղ պլոտ դուխը плод духа ռուսերեն հա օկուպիտու խավատք плод духа վերը գաղատացից 522 գալատն պիես 222 բայց հոգու պտուղներ սեր ուրախություն խաղաղություն երկայնամտություն քաղծրություն բարություն հավատք հեշություն ժուշկալություն այս բիսիների դեմ օրենք չկա ինը պտուղը ասում փողոս առաքյալը մեկը հավատքն է տեսեք Ինչ է նշանակում պտուղ։ Հոկու պտուղ հավատքը դա այն հավատքն է, որը որ աճում է։ Պտուղը աճում է, չէ՞։ Դուք նկատել եք, պտուղը կամ հս կամ աճում մեծանում, ահա, քշիրա ձեր բերում։ Այ հոկու պտուղ հավատքը հենց այդ հավատքն է, որը որ ինքը աճում է, դրսևորվում է ئنքանով, ինքը ئنքանով է երևում, դրսևորում որքանով որ դու ավելի ես հաստատվում տiroչի մեջ, նրա բնության մեջ, նայության մեջ, իշքան դու հաստատվում ես աստծոյեության մեջ, հոգու պատող հավատքը հա այդպես açումա վերև։ Հա? Ինքը շատանում է քո մեջ հավատքը, գնալով շատանում է։ Լսել եք, չի ասում են, ի՞նչ հավատք ունի։ Հոգու պատողը açել է իրա մեջ։ Էսի փրկության հավատքը չի։ Տեսեք, դու մեկ էլ ասենք համաշխարհային միատ օտյալ երկուսըտեղ իրար չա հավատում, որ դու քրկված ես։ Բոլորդ էլ հավատում ենք, չէ՞ որ մենք փրկվել ենք, գնում ենք երկինք։ Սյո, էսի միա թրկության հավատքա, բայց մեկը նայում է իրամոտ այնպես ուժեղ հավատք ունի, այս բաները հավատում ու լինում, ասում է՝ ինչ հավատք ունի էս մարդը։ Իրոք բրնվում է, իրամոտ հոգու պատուհանը քաճում է։ Գնալով աճում է։ Ամեն մեկի մոտ ինչքան մենք մտենում ենք ծիրոջ, ինչքան իրա բնության էությունն ենք մտենում, այնքան մեր մեջ հավատքը աճում է։ Անքան ասենք, աճումը գիտես ինչքան է, այ այնտեղ այդ մանանեխի հատիչապ հավատքնա։ Աճում, աճում, աճում է, որ դառնա մի հատ փուչուր մանանեխի չի, որ կանա սա շուրտած։ Զգացիք տարբերությունը։ Հա։ Հիմա իշքան մոտենում ես տիրոջը, ënքան խորը ու, է, բաներ ա ձեւալվում էլի ներսումդ։ Լիքը բաներ սկսում ա ձեւորվել մեջը, դու հավատքդ լրի վուրից ու, ձևալինում։ Այն ժամանակ կարող ա ասենք, փոթորիկը գա քո վրա, իսկ դու կանգնես ու ասես, «Չէ, ես ոչ մի բան չի, ինձ չի կար Տերին ձಾಸարա որը շամպուն պիտի գնամ։ Աստենք շատ թայտի Երևում Իքնաթիրի մեջ։ Ինչ ուզում է լինի Իքնաթիրի հետ, ես գիտեմ, 1-ը պիտի իշնեմ։ Երեք գրիմում էի, երեք չառաչորը։ Լիֆտով իջնում էի, ես քամեր բոլոր ծառերը շուրեր տվել։ Ես էլ մի հատ նկարել եք գցել, որ ավտոն ծառը շուրտված բոլորը գիտեն, ես եմ մեջը։ Պրոստը կողքով անցնում էին նկարեց։ Ինչոր է վերելակով որի իջնում էինք։ Գիտեք ինչ եղավ այդ վերելակին որ վերցես պատերինտ ասենց ուժեղ, շատ ուժեղ, անորմալ ձեւով ու կանգնեց վերելակը ասենց։ Մի քիչ գնաս մի մի 2-3 մետր, էլի նույնն է։ Հիմա ես տես դեպքերը միշտ օգտագործում եմ քարոզելու համար։ Ինքնաթիր կլնի, իշ կլի, մի անգամ էլ ասեմ մի վախեցեք, ես դեմ ու սկսում եմ շարունակել։ Մեջը մի հատ 700 ց աղջիկ հետəs իշնում էր։ Երևի մի 10-15, 18 տարեկան շուրែក ասեմ մի վախեցեք, գիտեք ինչ ասեց։ Ասած չեմ վախերում, շտապում եմ։ Ել չկարած եմ մանասեք սկսեցի բրտկածի սկսեց ցաղալը ինչեվ լիֆտը իջավ։ Բայց ինչի՞, տեսեք, ի՞նչն է կարևոր։ Ի՞նչն է կարևոր, որ դու ինչ ուզում լինի չվախենաս։ Մեր եղբայրները գնացել էին Իսրայել, այստեղ են, չէ՞, մի երկու հիկայտ ուժվաստներից թե չկան։ Չէ, մարդ չկա մեջներից։ Իսրայելում լիֆտ, հա, են են ուժվաստները։ Լիֆտը փոխվել էր ընկել էին։ Երորդ հարկից է ընկել, հա, երրորդ հարկից լիֆտը բընկել էին ներքև, մի քանի ակո։ Ոայս բան չեր եղե Փարք Աստու։ Բայլեցին Իսրայելը եթե կան։ Հաջորդը Սուրբ Հոգու Պարքև հավատք։ Առաջինը ընդհանուր հավատք էր, երկրորդը բրկության հավատ, երրորդը հավատ հոգու պտուղ հավատք, երրորդը Սուրբ Հոգու Պարքև, ոչ թե պտուղ, այլ Պարքև։ Дар духа святого веры, רוסերեն։ Дар духа святого Արքեւների մասին մենք կանցնենք իրար հետ ես եմ տալու այդ դասը։ Գրված է Առաջի Կորինթացին 12-րդ գլխում ես կարդամ տեղ։ Առաջի Կորինթացին 12 8-րդ խոսքից կարդամ։ Որովհետև մեկին հոգուս տրված է իմաստության խոսք, ուրիշին գիտության խոսք նույն հոգով մյուսին հավatք նույն հոգով ուրիշին բժշկության ապարքեր նույն հոգով ուրիշին զորություններ ներգործուններ մարքայություններ նրգորություն, հոգիների ընտրություն այլևայլ այլ լեզուներ լեզուների թարգմանություն բայց այս ամենը հենց միև նույն հոգին է ներգործում ամեն մեկին բաժանելով ինչպես կամենում է տեսեք ինը ապարքի մասին էստեղ խոսում եւ ասում է այդ ապարքներից մեկը հավատքնա տեսեք տարբերությունը որ զգաք մենք ասացինք երրորդ հոկու պատուղ հավادث ու ինքը աճում է գնալով աճում է այդ պատուղը այստեղ մենք խոսում ենք հոկու սուրհոկու պարկև հավادث պարկև գիտես ինչա պատուղի պարկևի տարբերությունը գիտե՞ք որն է պատուղը աճում է պարկևը նվեր է ստացի մի անգամից զգա ցիկ տարբերությունը դու մի անգամից ստացել ես ինքը չի աճում ինքը հենց հենց պարկևը գործում է հավادثի կասկած չկա հենց парկևը հավাতքի գործումը կոմոծ յուրահատուկ հավատքա ինքը կոնկրետ իրավիճակների համար ու ինքը հենց գործումը ված կասկադ չկա կասկադանկի բացակայությունն է երբ սուրբօքու պարկևը որպես հավատ գործում է կասկադանկի բացակայությունն է գիտես ինչի որտեվ սուրբօքին չի կասկածում իրա պարկևն է ես այդպես ստացել եմ օրնակի համար հավատքի պարկև եմ ստացել շատ տարիներ՝ մոտ 20 տարի առաջ Նստած ունե կարթում էի բանի գիրքը քենեթ Հեգենի սուրբոգու մկրտություն։ Իմ հար կարթում էի ոչ որ ինչ որ բանը է спаսում երկրինից։ Գիտե՞ք հենց մկրտության ժամանակ ու խոսք եմ կարթում, որ մարդկանց վրա зерքերը դնես ու իրանք սուրբոգով մկրտվեն։ Այդ մասն եմ կարթում գրքի մեջ։ Երկրինքես մի բան խփեց ինձ ի՞նչ։ Ո՞նց է խփում, որ դու զգաս։ Գիտե՞ք ինչ եղավ այդ, ես ես միանգամից հասկացա, որ ոմանք մեր զերծ դնեն, պիտի մկրտվի սուրբոգով։ Ոթե եկել է ես այդ վախտվանիցս էլ չեմ կասկածում որ աղոթում եմ, եմ մարդու համար տենած կմեռթվի մկրտվի թե չէ։ Եթե որ աղոթում եմ մարդու բժշկվելու համար ես կասկածում եմ դրանս կբժշկվի թե չէ։ Որտեւ այդ парքեվը բժշկության հավատքը իմ ոճ չի եկե։ Հասկանու՞մ եք տարբերությունը։ Բայց եթե որ աղոթում եմ Սուրբոկով մկրտելու համար ես չեմ կասկածում։ Միակ պատճառը ասենք շատ հազարների համար եմ աղոթի։ Երևի մաթեմատիկս վրա հաշվում հատի քատիկ մարդիկ են, որ չեն մկրտվի, այդ են մարդիկ, որ ցտեղ խնդիր ունեն, չեն ուզում մկրտվի։ Գիտես ինչ, ուզում են Սուրբոկու տեղ ամեն ինչ իրենք անեն, չթողեն։ Շատ քիչ էդ մի քանի օքի։ Ասենք հիմնականում շատ հիմնականում ամենադժվարը ֆիզիկոս, ֆիզիկոս, մաթեմատիկոսներն են ուկրտվում, որտեղ ուղղվում ամեն ինչ հաշվարկա չի թողում Սուրբոկուն մոտիկ։ Բայց այդ պարկիվը, որ գործում է, 0-ից դնում գիտեմ, հեսա խոսալու է, ես չեմ ասում, տենաս էսոր կխո կասկած չկա կասկածանքի բացակայություն ինքը չի աճում հասկացանք տարբերությունը պտուղը աճում է գնալով հավatքի պտուղը դու առաջ ավելի քիչ էի հավատում մի երկու-երեք հատ հրաշք կյանք ու մտունե ցար պտուղը աճեց արդեն ավելի շատ էս հավատում առաջ եկել էի եկեղեցի հենց որ զոհաբերություն էին հավաքում ասում էին ահ խափուն փողերը տանում են Երկու անգամ զոհաբերցիր, եր, ես ասեր որ իրոք դու զոհաբերում ես ᱛերը 5 անգամ ավելացնում ես ամենին, չէ? Արդեն հավատքդ բարձրանում ա, չէ? Երորդ անգամ ավելացն զոհաբերում։ Առաջ եկել է իր եր, ասում, ասում են կարាស់ բժշկվես, ասում ես՝ նոր դու ի՞նչ հեկյատներ եմ պատում։ Երկու անգամ աղոթեցին գլխա գլխացավը տանցավ, ի՞նչ է տեղյունում։ Պտուղը սկսում ա աճել, դու էլ տիրոջ ավելIES մոտենում, ավելIES հավատում, որ ինքը կար ասում ես, ըհա, միգրենից էլ կլավանամ։ Դու հավատում ես, որ բժշկվելու ես ու վերջ չես հասկանում որտեից։ Գերբնականա գալիքով wra։ Մեկ էլ մի անգամ էլ սկսում եմս մի բանի հավատալ, որ որջ աննար էր դու հավատալ այդ, լավ։ Պատկերացրեք, չէ՞ տարբերությունը։ Պարկ տիրոջը։ Անցնենք առաջ։ Ինչպես ձեր կբերել հավատք։ Պետք է դաս էս թեման, թե մի անգամից առաջ անցնենք։ Լսու՞մ եք паստորին։ Ես կամաց կամացս պրովոկացիոն հարց եմ տալ, ուզում եմ ոնում լսու՞մ եք թե՞ չէ։ Երորդ, այս է երրորդ բաժինն է, որ մենք անցնում ենք։ Առաջինը, ինչ հավatկա երկրորդ անցանք դեր։ Կան է տիպի հավatկա, հիմա նայում ենք ինչպես ձերբերել հավatկ։ Եթե ինչ որ մեկը էս կոնֆետի վրայ է աժկը, ընդ միջմանը կտամ իրան չմտածեք։ Հրոմեացի 10:17։ Ռիմլինը 10:17-ից։ Ես համ հայերեն կասեմ, համ մի անգամից ռուսերեն, որով հայերենով չի հասցնում, գրի իրանք էլ գրեն, երկրորդ անգամ չի հասցնեն։ Ռոմեացի 10:17։ Ուրեմն հավատքը լսելուց է, լսելը աստծո խոսքից։ Էս էլ հավատքի բանաձևը։ Տեսեք, աստծո խոսք + գումարած լսել հավասար է հավատք։ Ուկասի ավետարան 8:18 Ես վերջ շամարակրերը շատերին եմ խորհուրդ տալիս ասեմ դրեք փարկոստու այսօր էլ հնարավորությունը կա դրեք սկսեք ինտերնետով օնլայն աշփացաշունչ լսել ինտերնետով չի հատկա օնլայն բիբլիա դրեք լսեք հայերենը կա ռուսերենը կա ուզում անգլերեն անգլերենը լսեք հավատքը լսելուց է ամ ոչը թող գնա տանը まあ նաման մտիտ տոնը վաղով բర్ణած մարդկատունը ինչ որ խնդիրով մարդ կա։ Թող ամբողջ օրը աստծո խոսքը կարդան, հավատքը լսելուց է։ Ինչքան շատ լսես, այնքան հավատքդ բարձրանում է, լավ։ Ղուկասի ավետարան 8:18, Լուկի 8:18։ Հիսուսն ասում, «Որեմը տեսեք, թե ինչպես եք լսում։ Որովհետև ով որ ունի, նրան կտրվի։ Էն ինչ որ ասում աստե պարադոքսիա նման Հիսուսը տեսեք ասմա ով որ ունի նրան կտրվի ով որ ճունի այն էլ որ կարծում է թե ունի նրանից վեր կառնվի այեթե ճունի ի՞նչ վերցնես մարդուց ասմա ով որ ունի կտրվի տեսեք ոնց է գրվում ով որ ունի կտրվի ով որ էլ ճունի ասմա այն ով որ ասմա այն ինչ որ կարծում է թե ունի այլ որ չունի ու նման չունի այն ինչ որ կարծում ունի էդ էլ ձերս կվերցնենք Իրականում եթե թարգմանեմ, սենցան, այս ոնց որ էս խոսքը կարամ սենց կարդամ։ Ովոր ունի լսողություն լսելու, նրան կտրվի հավատք։ Հավատքը լսելուց է։ Եթե դու ունես լսողություն լսելու, այսինքն մարդկա ասма չեմ ուզում եթ, աստծո խոսքը լսեմ, չէ։ Ինձ մի խոսացեք, ինձ աստծո առուն մի տվեք։ Ովոր ունի լսողություն լսելու, նրան կտրվի, լսողություն լսել, նրան կտրվի հավատք։ Ովոր չունի լսողություն, ունեցած հավատքն էլ կվերցվի են ունեցած է մինիմումն է լող որ լսող չի ուզում լսի են ունեցած է առաջ 2% ով հավատում էր որ աստված կա էդը կվեկալ վիրանից եթե չուզում լսի չի ախբերի գործ չունեք էլի իմ է թողեք իմ կյանքը ապրեմ լսե՞լ եք չէ՞ <li> ինչից ուզում ես խոսանք մենակ աստծո առուն իմոց չդասի իշքան եք լսել մեկը տնում ես իրեք տարուց է մարտը դառնում հարբեցող ծեծող ջարթող ընտանիքը քայքայվում է 5 դիտակը մնում մահանում գնում Ինչի որտեվ ականջը չի տվել լսելուն, պետք է լսի, որ հավատքը բարձրանա, որ փոխվի։ Լավ։ Եբրայեցիներ 4:2։ Եբրայեցիներ 4:2, Եվրեմ Եբ 4:2։ Որովհետեւ menk'el menk'elenk avetik arrel, ինչպես եւ նրանք, բայց նրանց օկուտ չբերեց avetiki քարոշության խոսքը։ Որովհետեւ չխառնվեց հավատքի այդ լսողների մեջ։ Տեսեք, ասмаի դրանց օկուտ չբերեց այդ խոսքը, որովհետև չխառնվեց հավatքի հետ լսելու մեջ։ Չլսեցին, չխառնեցին հավatքի հետ, ինչ ուզում ես խոսա, եթե մարդը փակա օկուտ չի բերելու։ Բայց եթե դու լսում ես խոսքը, խոսքը կենթանացնում ակես։ เลสเตอร์ Սամրալը պատում է, เลสเตอร์ Սամրալը ով չգիտի, ինքը շատ հայտնի կարոզիչ է, շատ ոճված։ Երևի մի 152 ճարրույցներ անցածր է շատ մեծ։ Շատ հիանալի, հի ասենք, բժշկություններ, ազատագրումներ, դեպեր ընդհանրապես փախնում էին իրանից։ Մի մի երկրի անգամ ամենադիվարված մարդ ու մոտ մտել էր ազատագրվել, որ պրեզիդենտն էր ճանաչում այդ աղջկան։ Այդ աղջիկու համոզվել էր մերնում էր, այ այդքան դիվարված էր։ Մտել ազատագրվել, այսինքն սենս մարդ էր ինքը ու ինքը պատմում էր մի օր, ասում է, եգեղացում օգտերին ժամանակ եկեցին ասում. Քարոզում եմ ամեն շաբաթ, որ դու պիտի հավատաս։ Պիտի հավատաս Աստուծո խոսքը կենթանի է։ Դու պիտի հավատաս, պիտի ցանես ու հընձես, ցանես ու հընձես։ Աստված երբեք սուտ չի խոսում։ Ու ասում այն ժամանակ ինձ մոտ, բանը, 10-նորթը գրվում էր։ Ամեն մարդիքան տալիս էր, ասում գրում էին, այսքան հաշվապահությունը անձնում էր։ Մենք էլ մի հատ դասատու ենք նոր ընդունել դպրոց։ Եկեղեցական դպրոց ասում։ Մեկին ինձ եկան ասացին՝ գիտես ի՞նչ կա, դասատուին աշխատավարձը տվել են կամբողջը զոհաբերել եկ է եկեղեցուն։ Աсմա կանչեցի եկ, մոտս այդ քուրիկին, ասեցի՝ դե գիտե դուք նոր եկեկեր, նոր եկեկես քաղաք, պետք չէ լի ամբողջը տակ։ Նորմալ չէ՞ լի, ասենք, հա, ճիշտ է, լավ եք անում, դուք հավատացիալ եք, բայց այդքան մի տվեք, էլի, մի մասը տվեք, մածած ուտելու գումար, ասմա ո՞նչ անես գնաց։ Հաջորդ ամիս աշխատավարձից հետո էլի նույն վիճակ, ամբողջը զոհաբերելա։ Ասմա կանչեցի էլի բացատրական աշխատանք տարի Խուրիջան լավա որ հավատում ես, բայց միara էլի տենց։ Կոնիկես զոաբերի, միara է տենց բան։ Երորդ ամիս ասմա նույնը, կանչեցի մոտ մորացա որ հովիվեմ, շատ ջղային ձևով ասմա, հետը լավ խոսացի։ Խոսացի խոսել ձեն չէի անում, ասմա, վերջացրեց, ասեց, վերջացրեցի, ասաց Վերջացրեցիք, պարոն Սամրալ, ասմա, այո։ Շուրջերը գիտեք ինչ էր ասել։ Ասել էր ի՞նչ եկել նոր հավատք քուրիք էր, պատկերացրեք։ Ասել էր ի՞նչ եկել եմ եկեղեցի, լսում եմ, որ պիտի հավատամ։ Ես էս 3 ամիս է հավատքով ցանում եմ ու շատ մեծ գումարներ օրկնում եմ։ Ի՞նչ ես խփում իմ հավատքին։ Հա՞, քո խարոզն եմ լսում։ Հա՞, ա փարք տիրոջը։ Ասել էր, չէ՞ որ Դու ես քարոզում, ես քո քարոզո ոչնովում եմ։ Լսել եմ խոսքը, խոսքը ինձ կյանքա տվել է, ես stdc կյանքի շարժվում եմ։ Էս 3 ամիս է աշխանում եմ։ Էկեք զորով իրաօժութսա ճանապարհը պուզում են փագեն, ենելով քարոզիչը։ Հավատ կը լսելուց է, իրեն ես լավ։ Գոր ցարակելոց 14:7։ Եվ վստահ եմ մի մարտ ոդներով տկար նստած էր Զիանյա апоստլով 47։ Իս մոր որովայնից կաղեր ծնված, եւ երբ եկ ման եկած չէր, պատկերացեք, մի հատ մարդ, որը որ ծնված որովայնից կաղա, նա լսեց Պողոսի խոսքերը, նա էլ նրա վրա նայեց եւ երբ որ տեսավ, որ հավատ ունի բրկվելու, մեծ զայնով ասեց, ոտնեյիդ վրա ուղիղ կանգնի, եւ նա ցածկելով ման էր գալի։ Տեսեք, հավա նստած էր։ Պողոս առակելը քարոզում էր։ Բոլորը լսում էին։ Այս մարդները նստած լսում, ծնված Օրվանից կաղա։ Գիտե՞ք ինչ տեղի ունեցավ։ Այս մարդը իրը լսածը խառնեց հավাতքի հետ։ Պողոս հարակել է, ասում է, նայեց նա ու տեսավ, որ հավাতք ունի բժշկվելու։ Այդպես բոլորն էին լսում, բայց մեկը բժշկվեց։ Գիտե՞ս ինչի, որտեվ ասում է, տեսեք ոնց լսում, է կլսում ես նոր կարտացի։ Ինքը իրը լսածը խառնեց իր ներսում հավատքի հետ ու ինքը արդեն պատրաստ էր ጢրոշից իր հրաշքը գողանալու, պոկելու, վերցնելու, ոնց ասեմ։ Ու Պողոսը նկատեց դա։ Նկատեց։ Գիտեք, դիցենցա, նայեք, ես նորից կարդամ։ Ասումա. նայել նրա վրա նայեց, սալը ծes Պողոսի խոսքերը լսեց։ Նայել նրա վրա նայեց եւ երբ որ տեսավ, որ հավատք ունի փրկվելու, Պողոսը նայեց ու հասկացավ, այս մարդը իր լսածը խառնելա հավատքի հետ։ Փրկվելու, իր բժշկվելու ժամանակն։ Ասած վերկաց ու ցածկեց վերկացավ, ինչի պատճառով սա քաղաքում օկտագոն արտություն սկսվեց, լավ։ Այսինքն, տեսեք, շատ կարևոր է որ հավատքը, որ լսում ես, հա, խոսքը, էդի խառնես հավատքի հետ։ Եթե պրոստը լսում ես, դե ի՞ս մտում ստերից գնում ա, փոքիանքում հրաշքներ չես ունենում։ Ուղակի գալես կուգան ու կերտանա լինում։ Բայց եթե խառնում ես հավատքի հետ, հրաշք կան խոսափելի ա։ Հա, որտեվ խոսքի ինչի՞ ɑմարա գալի, աստծո խոսքը մեր կյանքում ինչի՞ ɑմարա գալի։ Գալիս ա մես ծեցի, գալիս ա որ մեր կյանքում հրաշք կանի։ Ինչի՞ չի լնում։ Ինչի ամարդը, է մարթը, օրնակ շատ հավատացաներ արդեն 17 տարի այնքը լսումա որ կարաբաշջված ենի, բայց բաշջված չի։ Որտեւ տենցը չի խառնի հավատքի այդ։ Արդեն լսել սով է, սովորությունա դառը մոտը լսել է այդ նույն բանը։ Ու դրա համար իրամոտ հրաշք չի լինում։ Բայց ասումա խառնեց հավատքի ու միանգամից Երևան վրից, որ այս մարթը սпасումա հրաշքին իրա։ Մեն մու ծառայությունների ժամանակ շատ ա լինում, ես աղոթեմ, մենակ մեր մու չամեն տեղ։ Ես խոսքեմ խոսում ասեմ դու կարաս ինձ բժշկված կամ ազատագրված։ Ձերքս որ դնում եմ մարթու վրա, արդեն զգում եմ ինքը ուզում ա ազատագրվի կամ բժշկվի, թե չէ։ Մարթիքան որ իրանք չեն խառնել հավادثքի հետ։ Մարթը կա հերվից գալիս է, գիտես որ կոմոդել չասնի ճամփիկեսին դերը գցելու է գեին բժշկի։ Հերվից արդեն զգում ես, ինձ ա խառնի հավادثքի հետ։ Իրան բամ պեճի չէ, դաժե փչես կընկնի ազատագրվի կամ կբժշկվի։ Ոස් մարդեկա գալիս է ցս կանգնում է ու մտքում ասում է դե սախ էլին է էս էլին եմ հատ կանգնեմ գնամ ի՞նչ է աղել դե լավ դե եկի հասել եմ թոմատը ձեռը դնի վրես էլ ի՞նչ է աղել բայց չկա հավատք էդ խառնած չու ուզում է տարապի ուզում է 20 օքով աղոթի բան չի լինի ընդ մի ճում կարող ես գրել նոր վերնագիր ինչպես օկտագորցել հավատքը Ինչպես օգտագործել հավատքը։ Ինչ այլ կարող ես գրել։ Աստծո կամքը իմանալը ազատագրում է աստծո հնարավորությունները քո կյանքում։ Աստծո կամքը իմանալը ազատագրում է աստծո հնարավորությունները քո կյանքում։ Знание воли Божьей высвобождает возможности Бога в твоей жизни։ Знание воли Божьей высвобождает возможности Бога в твоей жизни. Աստուքамքը իմանալը հաստատում է աստոն հարավությունները քո կյանքում։ Այսինքն, երբ որ դու գիտես աստուքամքը, դա թույլ է տալիս իրենիս որ հավատքդ ճարցանա ու օգտագործես քո հավատքը։ Երբ որ դու չգիտես աստուքամքը, Սատանն շատ հաճախ գարա քեզ խափի քան խաපි շատ պրիմիտիվ, շատ էժան։ Ես այնքան էժանս է դերեմ լսել, որ սատանան մարդկանց կյանքերը խորտակելա։ Հիշում եք հա կգոյի պատմությունը, ախ դու կգու հիմար կգու, միածակտու։ Ա? Մինչև կկուն հասկացավ, որ սաղը սարը բոլորին հավասար, արդեն ցակերը հերթով գնացել էին աղբեսի վերանը։ Սատանան այդ նյուսի համակարգալիսա, եւ երբ որ դու չգիտես աստո կամքը, Ես շատ եմ ըսել Հիվանդ մարտիկ ասեն աստոկամքնա որ ես հիվանդ եlnեմ։ Ինչոր ուսմունքներ եմ լսում, ինչ-որ բաներ եմ լսում։ Եթե որ դու չգիտես աստոկամքը, դու հավատք չես ունենա որ օգտագործես բժշկությանդ համար։ Շատ մարտիկան ասում են ախտատությունը տիրոջից է։ Ես չգիտեմ դենց հայր որ ոզենա իր երախեհով ասմանայ, չեմ կարա պատկերացնեմ դենց հայր։ Մատթեոս 5-րդ գլուխ Ինչպես օգտագործել հավատքը դրա մասին են խոսում։ Էմ ներողություն։ Մարկոս 5-րդ գլուխ 27 խոսքը։ 27, 28, 29-ը կկարդամ։ Մարկոս 5-րդ գлава 27 28 29։, -29. Եմ, 29, -29. Եվ երբ որ Հիսուսի համար լսեց ամբողջի մեջ, հետևից եկավ դիպավ նրա հանդերցին։ Որովհետև ասում էր, որ եթե միայն նրա հանդերցին դիպչեմ, կփրկվեմ։ Եվ շուտով նրա Արյունի աղբյուրը ցամաքեց եւ նա մարմնում իմացար, որ այն տանջանքից բժշկվեց։ 5 կնոջ մասինն է, որ Արիան տերատեսություն ուներ, 12 տարիա արնահոսություն ուներ։ Գիտեք ինչ ասում ինքը, ասում ես գիտեմ, որ Հիսուսի հանդերձին կպնեմ կբժշկվեմ։ Գիտեք ինչիცა ինքը վերցրել դա։ Որտեւ ինքը հասկացել է հավատումա, որ Աստծո կամքն էր, որ ինքը բժշկված լինի։ Եթե ինքը մտածեր որ Աստված ուզում է որ ինքը հիվանդ մնա ինքը կյանքում չէր մտնա չէր Հիսուսին կը պներ։ Այսինքն երբ որ դու գիտես Աստծո կամքը, դա ազատագրում է Աստծո հարավորություններից ո կյանքում։ Եթե չգիտես Սատանան քեզ այդ կկույի արկավիճակում պահում է, հա զակագողանում։ Դե զակը կա կարálni ֆինանսները, առողջությունը, խաղաղությունը, ուրախությունը ցերդ օրը միշտ ուզում է տանի։ Քանի որ դու չգիտես Աստծո կամքը, բայց որ իմանում ես سارے բոլորին հավասարա, սարի ներնել կոհեր նա։ Արդեն իմանում ես, որ դու խնդիր չունես այդ ցարում։ Հա՞։ Հիմա դես է, կես աղջիկը, գիտես ինքա գիտեր, որ Աստծո կամքնա որ ինքը առողջ լինի, ու ի՞նչ արեց։ Քայլ արեց, չե՞։ Քայլ արեց գնաց դեպի իր առողջությունը։ Ինքը գիտեր Աստծո կամքը ու իր քայլը աստատագրեց Աստծո հնարավորությունները իր կյանքում։ Շատերը ես շատ եմ լսել շատ մարդկանցից, որ այս հիվանդությունը տերնային տվե։ Էս էլ իմ խաչնա։ Հեքիատա։ Դեսենի խաշնա բութ տանեմ։ Տերս տվելա։ Գրկում նստումա։ 30 տարիա գրկեր նստելա։ Տերն է երկընկից ասում, բայ երբ էս ուշքի գալու։ Որիշի ապրանքը քես է ականաշնորը։ Պետի երկընկից ուղարկած չի քես։ Պես նվերներ ես չեմ տալի։ Դեսը քես քնոջ հաղթական 4 քայլերը մենք նայենք, հա՝ իրար հետ։ Ինչ քայլեր արեց էս քինը։ Առաջինն ի՞նչ արեց։ Ինչ տեղի ունեցա, ո՞նց էս աղջիկը գողացավ իրա, փոկեց իրա բժշկությունը։ Շատ լավ քո համար, շատ լավ օրնակ է, իրլիս։ Ամեն մեկիս համար։ Տեսեք առաջի քայլը որն է։ 5-րդ գլխի 27 խոսքում ասում է Հիսուսի համար լսեց։ Առաջի քայլը լսեց, լսեց, որ Հիսուսը բժշկում է։ Հավատքը լսելուց է, չէ՞։ Մենք այսօր խոսացանք դրա մասին արդեն։ Էսքինը լսեց, որ Հիսուսը բժշկում է առաջի քայլը։ Երկրորդ քայլը գիտես ինչ արեց։ ին դավանեց դավանեց որ ինքը կբժշկվի արդեն զգու՞մ եք իր մեջ այդ լսած հավatքը լսած խոսքը խառնուեց հավatքի մեջ ու սկսում է գործել ինքը գիտե՞ք ինչ ասում ինքը արդեն դավանում է որ ինքը կբժշկվի օրինակի համար ասենք դու մի հատ խոսք է ստանում աստծից առաջի քայլը ո՞նա ասում էս ես դուս եմ գալու էս парքերից խոսքը ստացել էս սկսում է դավանել Ես դուս եմ գալու այս պարկերից։ Առաջի քայլը լսեց, երկրորդ քայլը ինքը ասեց, դավանեց, բրավազглашал։ Դավանեց, որ կբժշկվի։ 28 խոսքում ասում է, որովհետև ասում է, եթե միայն նրա հանդերցին դիպչեմ կփրկեմ։ Պատկերացնե՞ք, այդ քուրի կարթեն դավանում է այդ ինչ որ լսելա։ Լսելա, որ ես բժշկվում եմ, ասում է, միայն իր հանդերցին կպնեմ կբժշկվեմ, ասում է, հոգեվոր աշխարհի առած ցույցա տալի իր հավատքը։ Շատ կարևոր է։ Ես արդեն ուրիշ խոսք եմ հրճակում։ Մինչև էլ բժիշկերին ասում էին դու կմեռնես, կմեռնես, որտեվ 12 տարի ամբողջ ունեսված կծածել էր բժիշների վրա, օգու չեր եղե։ Ու երևի մինչև այդ օրը ասում էր, ես մեռնելու եմ, ես այնցել կկործանում եմ, կգնամ։ Բայց հենց որ լսեց Հիսուսի մասին, դավանանքը փոխվեց։ Էլ չի ասում, ես կմեռնեմ, ասում է, մենակ կբնեմ, կբժշկվեմ։ Գերորդ քայլը գիտեք որն է։ Քայլեց դեպի իր դավանանքը։ Գնաց դեպի իր հրաշքը։ Հա, 27 խոսքում ասում է ամբողջի մեջից եկավ, դիպավ Հիսուսի հանդերցին։ Գնաց, հա, ոչմնակ ասեց. ես կբժշկեմ ու նստած սպազմա։ Դե تۆ Ի Հիսուսը կողքով ասասնի, մյա կամին խփի բժշկեմ, գրածը գնաց կը պատ։ Գնաց, գնաց իր պոկելու իր բժշկությունը։ Էսի մենակ հավատքը կարա անի։ Որտեւ այդ կնոջը ինչգնեմ դուք իսرائیլի օրենքը որ հասկանաք այդ քինը իրավունք չուներ մարդու կըբներ նախ տղամարդու իրավունք չուներ կըբներ երկրորդը այդ արեն արնահոսության մեջ ինքն համարվում էր կեղտոտ ինքը իրավունք չուներ ոչ մեկի կըբներ դրա համար կարայինյան քարկոց էին բայց տեսեք այդ մարդու հավատքը ինքը հավատումա որ մենակ Հիսուսի հանդերցին կըբնեմ կըբժշկեմ ասումա ու գրածա գնաց Հիսուսի ετεվից կը փաւ, ճեղքեց ամբողը, գնաց ու կը կպաւ։ 4-րդ քայլը դիտեք ինչ արեց։ Հետաքրքրի դիտեք որն էստեղ։ Չի ելնասում գնամ Հիսուսին կպնեմ։ Դու պատկերացնու՞մ եք ինչ հավատքա մեջ, ասումա շորի ծերինել կպնեմ, ընդհանրապես այնտեղ քղան, բան, քղանսքի ծերին, ես էս բանա էլի հատուկ շորը կա։ Ասումա մենակ դրա ծերինել կպնեմ կը բժշկվեմ։ Մարմինինը իրանը չկպնեմ։ Այդ շորն էլ այնց երիկ, էս արդեն հավատքա։ Այսիդ օք հավատքա սիրելիս։ Միայն գնամ կպնեմ բժշկում եւ չորրորդ քայլի ինչ արեց՝ վկայեց հրաշքը։ Սայլա շատ կարևոր։ Զասվիցիե ճստովլ ប្រածուդ։ Վկայեց հրաշքը։ I think and 27 խոսքում, չէ, 33 խոսքում գրածա կինն էլ վախվողելով դողալով, որովհետեւ գիտեր այն, թե ինչ ա եղե իրան, եկավ անգամ նրա առաջ եւ բոլոր ճշմարտությունը ասեց նրան։ Չորրորդ Կայլը ինքը վկայեց իր հրաշքը, իրենից։ Տես, քո վկայությունը կարևոր է։ Քո վկայությունը կարա բարձացնի ուրիշի հավատքը։ բժշկվելու։ Քո վկայությունը շատ կարևոր է, գիտես։ Քո վկայությունը կանդում է դիմացինի տան հավատությունը, ջարդում է այդ անհավատության պատերը։ Եթե որ ասում ես, գիտես, ինչ կա, դերpanes ընդհանրապես գումար չկա։ Սոված գնում է եկեղեցի Ջոմփին մի հատ 1000 ռուբլիանովս գտա։ Ասի Տերջան, էսի լավ շանս է, նոցը, է ուսուս, դու էս տվեցիր ինձ, ես սա ոսոհաբերելու եմ։ 1000-ը գցեցի ոսոհաբերեցի, եկերսից դուս գալուց մեկը մտեցավ, գրփանը sensing մի հատ բանդեր է, ասեց՝ «Եղբայր, դերը աօշնում ա քեզ գնաս, բացեցի տնամ 10000-ա»։ Հասկանում ես, դու հասկանում ես, որ տերը կենթանի է, կո հավատքը բարձանումա, դիմացինդ պատում ես։ Դիմացին հաջորդ օրը եկեղեցի գալուց աշադիշ ճանապարհuna նայեմ։ Տերնա մի բան կգտնի թե չէ։ Այսինքն իր հավادثը բարձրանում է, հասկանում ես, այն ինչ մասին է խոսքը։ Դու բժշկվում ես, վկայում ես, դիմացնիդ հավادثը բարձրանում է։ Ինքս ասում ես, ես է կարամ բժշկվեմ։ Նոր մեր վարազդատ եղբայրը վկայեց, որ իր խմբակի քուրիկներից մեկը Իսպանիայում օնլայնով հետսաղոթելա ճոկելա քաղցկեղից բժշկվելա։ Տարիքովքին մե at տատիկը Երևանում քաղցկեղից բժշկվելա մենք որ անթաշապատ գիրակի Երևանում ծառայությանը ծառայությունից հետո աղօթք էին կանում աղօթքի ժամանակ հերվից ագրմը ես բժշկվել եմ քաղցկեղի ժողովուրդ այդ ես եմ իմ մեծ տած։ Դես էկ դա յուրիշների հավատքը բարձրացնում է։ Ահա երբ որ մարդը լսումա իր հավատքը բարձրանում, ասում է իր մոտը կստացվի։ Լավ։ Հայտնության գրքում իշում է, կա՞ ինչ ասում 12-րդ գլխի 11 խոսքը։ Նրանք հաղթեցին Գարանարունով եւ իเรծ վկայութեան խոսքով։ Իเรծ։ Ոչ թե մορքույսཏողը, հորքորի աղջիկին հետ ինչ-որ բան է եղել, այլ իเรծ վկայութեան խոսքով։ Էտ իմ հետ է եղել, ես։ Հա՞։ 5.34-ը նույն պատմությունն եմ կարդում, շնորհակալություն։ Հիսուսն ինչ ասում։ ไหนl ասես նրան։ Դուստր քո հավատքը ազատեց քես։ Գնա խաղաղությամբ եւ քո տանջանքից առողջ եղիր։ Էս էl քես բժշկության հավատք։ Տեսեք, Քեսուսն ասมะլասի Ես դաժե չեմի խառնվել, ես քի խաբարը չեմ։ Ես իմ համար գնում եի։ Ես ոչիման ասมะ չեմ արել քո հավادثքը։ Քո հավادثքը իմ հանդեպ թերի էր, որ ես հաշկա լինի։ Ինչ արեց, ڇarez քո հավادثքը արեց։ Քրիստոսն ասել է, կեսոր ինչ ենք սիրում անել։ Սիրում են գորալ սաղորը տիրոջը։ Տեր օքնի հասի Մի բան արա հանգարցես բան չանեմ։ Ո՞նց հավատքի ես բժշկեց։ Դու կարաս անենց հավատք ցույց տաս, կի Աստված խաբարը չլնի ոնց բժշկեց։ Շուրգոսի տոկո པ་ ինձ։ Էսին զորություն գողացան էս Պավլը կարճագինը դվայից։ Էս ո՞վ է։ Հրեշտակներ, հենց մի հատ դրան մի հատ դեմքը ֆոտո արեք, բերեք տեսնենք 얘թով այդ գողությունը անողը։ Հասկանու՞մ եք խնդիրն ինչի՞ միջի է։ Քո հավատքը Ինք կարաս արել շուրտը։ Դրա համար ես ասում եմ մանանեխի չափ հավatք ունենակ հարցերը կլուծեք։ Հաջորդ հաջորդ բաժինը Ինչի է ընդունակ հավatքը։ Էտ թեծ կտկտոցը կտ անջատ եք էլի։ Ինչի է ընդունակ հավatքը։ Ա Հավատքը ամեն բան հնարավոր է դարձնում։ Վերա сделает всё возможным։ Մարկոս 9:22։ Մարկոս 9:22։ Հիսուսն նրան ասեց այն եթե կարող ես հավատալ ամեն բան կարելի է հավատացողին տեսեք սա լավ խոսքեր է ամեն բան կարող է հավատաց կարող է հավատացողը հա բայց քրիստոնյաները սա ես դարձրել են քրիստոնյական ֆինիշիզմ սա ինչ ասանշանակում մենք առանց հասկանալու կարող ենք ընկնենք ծայրայղության մեջ Ինչ են անում քրիստոնյաները հիմնականում Ասենք քրիստոնեայը կյանքում 10000 դոլար չի տեսել երբեք ձերքը չի ել բռնել, հա, աս, sɛս ասեմ։ Կանգնում ասում է, ես հավատում եմ, տեր ինձ միլիոն դոլար է տալու։ Ամենայն բան հնարավոր է հավատացողին։ Մի ամիս ասում է, 3 ամիս սպասում է, հետո 6-ը տարի լացում է, որովհետև չեկավ այդ փողը։ Տեսեք, մենք ամեն բան հնարավոր է հավատացիալին, բայց դու պիտի իմանաս, որտեղ է կոհավածքը։ Եթե մինչև հիմա 10 դոլար չես կարածե հավատկով երկնքից ստանաս, մի միլիոն դոլար մի ուզի։ Սկսի 20, 30, 50, 100, 5000, 10000, 50000, 100000։ Հետո կանցնես 5 միլիոն, մի միլիոն։ Հա՝ հաշկանում ես ինչի մասին եմ, եմ ես խոսում։ Պետք չի միանգամից երկնքին Տուբիկի araç կանգնացնել։ Եր, մի ես միշտ պատծում եմ սաումտեր, մի միլիոն մի եմ ուզում։ Ու ամբողջ երկինքը նստած մտածում է։ Տեսնես այդ մի միլիոնը մի որ տեսնի, պրոստը տեսնի։ Պուշկա գնա թե չի գնա։ Հա սա երկնքի ուզում է այդ տեսնաս ու շուկա գնա թե չէ։ Գնացեք նայեք ցանկացած լատարեյով խաղացողի, ով որ լատարեյա շահել։ Ցանկացած երկուներն որ մինգոներ են շահում են, այն, այսենք 50 միլիոն դոլար, 7 միլիոն, 10 միլիոն, 200 միլիոն դոլար չգրեմ, աննորմալ թվեր են շահում։ Էնվորը ջեքպոտը բռնումա ու եսիմ ինչ թիվա։ Գիտեք ինչա տեղ ունենում։ Ստատիստիկայով 90% դոքոսը, դրանց մի քանի տարի հետո սոված են բոմժեն։ Էդ իրանց վրով չէր։ Հիմա լավա ֆայմել են Եվրոպայում, Ամերիկայում, եթե եվ մեկը մեծ գումարա շահarum լատարեով, միանգամից ձեռը չեն տալի։ Հոկեբանները նստում հետը խոսում են ամիսներով, աշխատանք են տանում հետը, կամաս կամանս են փողը տալիս։ Որտեś քերքերը գծում են։ Հա մի անգամ էս կանոմա իրancs հասկանում է։ Դրանամալ քրիստոնեները մեկ-մեկ կանգնում են միլիոն են ուզում։ Աստված չի տալի իրancs խղճալով։ Ո՞չ թե ճունի։ Հա։ Ես մարդիկ խառնում են իրար, տերը չլսեց ինձ հավատքը շատ ված ալեկոծության մեջ է, մեռնում եմ։ Փողը ուզեցի չտվին, այ բալամ հենց 1000 դոլար ուզի տես տալիս են, ո՞նց է օգտագործում։ Հետո 10-ը կտան, 50-ը կտան, 100-ը կտան, միլիոնն էլ կտան։ Գիտե 1000 դոլար տվեցին 1000-ից 5 դոլար չես ասում լավություն ես քեզ 1100 դոլարով ա տալու Հասկանում ես է, Աստված մեզ կրթելով ա բարձացնում Ինչի նորապաշտ խառացին մի անգամից հովև չի դնում Է կաֆի վինքնել առաջի երկու ապտակից սատանայուշ կգնալու ա Հա Քա դու գիտե որ բանը բեմի վրայի մար մարդկանց ո՞վ ա դիմավորում հրեշտակները առաջից դևերն են դիմավորում ինձ Արդյոք երկու հարվածից ուշքը գնալու է այդ խաղջի։ Դրա համար Տերը կամասկամաս համ արդենս բարձացնում։ Ինքը համակարգ ունի, ինքը ծրագիր ունի, քես ինձ չկորցնելու համար, ինքը կամասկամաս մեզ բարձացնում է։ Դրա համար, երբ որ ասում ենք ամեն番 հնարավորը հավատացիալին, Յոնգիչոյի եկեղեցուց աստատի 30% ինքը վտանգավոր դաշտ է ասեմ ես։ Իմարտքանց հավատքը շատ է բարձանում։ Մեկ-մեկ ֆանտաստիկ բաներ են անում։ Ենգի Չոյի 얘기երից հետո 3 հատ աղջիկ Աստվատասյան դպրոց պետի գնան սովորելու։ Գետը վարարած է, կամուրջը փլել է, չեն կարող գնան։ Ու որոշում են, որ իրանք Պետրոսի վրես վճերով պետի քայլեն։ Աղոթում են ու ոՏերը դնում են ջուրը, երեքն է հեղդվում են։ Երբոր Զիոնգի Չոյին հարցազրույց էին կանչել, մեծ է ամբողջ Կորեայով այդ պատմությունը բարձացվել էր։ Կանչել էին հարցազրույցի այդ հաղորդավարը հարցնում ասում է ինչե՞ որ Հիսուսը քայլեց ջրի վրով։ Ասմայո։ Հա, Հիսուսը քայլեց ջրի վրով, ասմայո։ Իսկ ասմա չե՞ որ Պետրոսն է քայլեց ջրի վրով, ասմայո։ Իսկ ասմա, ասմա չե՞ որ իրանք էին Պետրոսին նման հավատում Հիսուսին, ասմայո։ Իսկ ասմա, ասմա բախի իրանք խորտակվեցին։ Իսկ ասմա գիտե՞ք այն, որ Հիսուսը քայլեց, քայլեց, այն որ Պետրոսը քայլեց Պետրոսն է քայլեց, բայց իրանց ու Պետրոսի տարբերությունն է նրա մեջեր, որ Հիսուսը Պետրոսին ասեց՝ «Արի»։ Այսի կարևորը հասկանում եք, ոստուն Տուպիկի առաջ ո՞րն է դնել։ Պետք չի ասել՝ «Դու բժշկ ո՞ղաստվա, դե զվել չես բժշկվածեմ»։ Ո՞չ խոսք է ցածել, ոչի իբան, քեզ ասում են՝ «Ինչ կնի գոնե դեղերը ընդուն, եթե երկու օր չընդունես, այս պանդեմիան թոքերդ կուտի»։ «Հիսուսի յերկերով ես բժշկվածեմ»։ Այբողան, երկուտը դեղ ընդունի, էլի բժշկված ես։ Եթե խոսք ունես Աստծոս, կարες ոչ մի բան չանես։ Եթե հաստատ խոսք ունես, ոչ թե դու կո համարկես, համոզելես որ խոսք ունես, այլ իրոք հավատքի խոսք է ստացել։ Այդ ժամանակ աշխարհն է փլուվի, դու գնալու ես առաջ տերեքես տանելու անես բան կանի, բավջե ոչ մեկ չի կարա պատկերացնել այդպես բան։ Մեր եղբայրներից մեկը, Ձեզանից մեկը շատ մեծ հարցի առաջ էր կանգնած, Աստուծոս կոնկրետ խոսք ուներ։ Յոթը ձեւի ես ինչ խնդիր եկավ Ասած Քովջան ախոր խոսք ունեմ Երուսումից քեզ տեսել եմ ու ինչ որ ես իրա խոսքի պատասխանը տվել եմ դու ես չեմ բարձա տերը նույն միջոցով ա ցտու է բայց ես չեմ ըտեղ Ինչ եղավ այդ 7 անգամ այդ խնդիրը տարբեր կոմիտե եկավ ինքը ասեց չէ Հաստատ գիտեմ տեր ջան դու ինձ խոսքես տվել Գիտեք, վերջում անենց հրաշքով ինքը հրաշքի մեջ մտավ, այն որ ասում է, այն հայերեն մի հատ ոչ կիսա հայերեն մանկա է, խոսքը ասում է, խերի մեջ լողում է։ Մինչև էր բռնվում է ու հիմա խերի մեջ լողում է մարդը։ Հա։ Այսը է կարևոր։ Ոչ թե քո քրիստոնեական ֆինիշիզմով զբաղվում ենք մենք։ Տերես ինձ վերթելոտա տալու։ Լավ է, որ էլ տվեց այդ ուղաթիրը։ Սկիչ ու գիտես ո՞նց են տանում բերում այդ ռուլը։ Ինչ է սանել այդ ուղաթերը։ Կամ քովոր ուղաթերի վախնա կամ ես քաղակում քեզով ա թողելու ուղաթեր քշես։ Դրա համար մենք պիտի հասկանանք, որ էլի ինքը ամենա կարողա, ամեն բան հնարավոր է հավատացանին։ Բայց դերը ի՞նչ ուզում որ դու գնաս ասենք մի հատ մսկիտի մեջ տեղը կանգնես, ղիրքանս ես ալա չկա Հիսուսն ա տերը։ Իք սปոն են ի՞նչ պիտի անեն ասpanելու են գնաս գնալու ես երկինք ասես Տեր Աստված քո համար քարկոծվեցի քարկոծվեցի ասելու ես չէ իմ համար չէ քո հελքից տարբեր բաներ ա դրանք ամեն Հրոմեացիներ 12:3 Տեսեք ինչ ասում որովհետև Աստծո շնորհքը որ ինձ տրված է ասում եմ ձեզ Ասում եմ, ձեր մեջ ամենին բան չմտածել չմ նրանից ավել, քան թե արժան է մտածել։ Այլ մտածել པարկեշտ գենալ այնպես, ինչպես որ Աստված ամեն մեկին հավatքի ճափը բաժանեց։ Էն որ ասում են, ճափը ճանանչի։ Ասում ավել չմտածես, չմ մտածի այնքան, որ Աստված իր ինչ ճափի հավatքես բաժանելա։ Այսօր ամեն մեկը դիդեք ինչ հավatք ունեք, հա։ Պետք չի այդ հավաքի։ Գիտեք ինչ անել։ Աստուն դնել ቱպիկի առաջ։ Ես գնալու եմ քաղաքապետի դուռը ծեցեմ։ Ես հավատում եմ, որ ինձ ինքը ինձ 5 սենյականոց կвартиրան ու վիրելու։ Ու գնացել ես դրանդեմը կանգնած ես։ Աստուն ቱպիկի առաջ դնոս մենք ենք հայտարար կլինում։ Հասկանում եք։ Այսինքն ուրիշ բանա դու հավատաս Իրա գործի համար, բայց մարտը միշտ հավատում է Իրա գործի համար։ Ես հավատում եմ միլիոն, ես հավատում եմ մեքենա, ես հավատում եմ տուն, Իրան։ Ես հավատում եմ երեք էս մանակ չի գնա, ես հավատում եմ երեք էս ինստիտուտ կընդունի, Իրանը սახ։ Հասկանում եք խնդիրը որտե՞ղ է, մենք մենք մեզ ենք ուզում, միանգամից ու շատ։ Որիշ մանավորտո հավատաց ես հավատում եմ, որ մեջ ցենքը փրկվելու է։ Ոնց առաջ առաջոտից երկուն շենքում քարոզում ես, որ քարոզելել չի մնաց տերս աղին փրկությանը բերելու։ Ամեն ինչ կանի, որ տենաս ես երբեքս հավատո՞ւմ ես, պետք է պատասխանես հավատին։ Բայց որ հավատում ես, որ քո մոտ գնա հա, այն էլ շատ ով, այն էլ մաքսիմումով այն էլ հլ պատրաստ չես ընդունելու։ Մի սենյականոց տուն ունես, 4 սենյակի մեбель ես ուզում։ Հա? Աս մամուն մեկին հավատքի չափո բաժանել աստված։ Լավ, այսինչ վերաբերվում է հավatքը ամեն բան հնարավոր դարձնում։ Երկրորդ։ Հավatքը մեզ դարձնում է հաղթող։ Вέρα делает нас победителями։ Հավatքը մեզ դարձնում է հաղթող։ Իքիչ արագ-արագ գրեք։ Ես միամից Ջամին նայեցի։ Արաճի Հովանես 5 4 5։ Պերվեյ Յոանը 5 4 5։ Որովհետև ամեն որ Աստծուせ ծնված հաղթում էս աշխարին, եւ սա է հաղթությունը, որ աշխարին հաղթեց։ Այսինքն՝ մեր հավատքը ասما սա է հաղթանակը։ Մեր մեր հավատքն է, որ ես աշխարին հաղթում է։ Եվ ով է որ հաղթում է աշխարին, եթե ոչ նա, որ հավատում է Հիսուսն է Աստծո Որդին։ Երորդը՝ հավատքը արդարացնում է մեզ։ Հավատքը մեզ արդարացնում է։ Ռոմեացիներ 5:1 Ռիմլինում պյաչադին Հավատքը արդարացնում է մեզ։ Որտեղ մենք հավատքով արդարացածներով աստծո հետ խաղաղություն ունենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով։ 4-րդը հավատքը ազատագրում է մեզ։ հավատքը ազատագրում է մեզ դeverից, հիվանդություններից, ախկատությունից, անեծքից եւ այլը հավատքը ազատագրում է մեզ เลสเตอร์ սամրալին ելի անդրադառնամ เลสเตอร์ սամրալը պատմում էր որ մամաս քաղաքի զարգացած էր մահամերձ էր գիշերը հիսուսին էր տեսել Հիսուսս է ասել, երասներ, դու ես իշխանությունից չես մեռնելու։ Դու քաղցկեղից չես մեռնի։ Նույնքան առաջոտ արթնանում ասում է ես չեմ մեռնելու։ Հիսուսն ասել է, հաստատ վստահեմ չեմ մեռնելու։ Ցերեկը այդ վիրակապը որ բացում են իրա, վիրակապի մեջ միゃ այդսենց 8 ոտնուկի նման կեղտոտ ինչ որ մանալնում, այդ քաղցկեղը եկած ցնցած։ 8 ոտնուկի նման պատկերացրեք։ Ու դրանից հետո 45 տարի իր мамаն ապրեց։ Բայց ինքը մահամեր ձեր արդեն հույս չեն տալի վերջ։ Այսինքն երբ որ հավatք գալիս է, ինքը եթե դու ճիշտ հավatք ունես, ինքը ազատագրում ակես։ Եթե հավatածիр մի բան ինքը միանգամից տանում ակովրից։ Ուղղակի պիտի, ասենք, հավ... Մանանեխի հատի չափա չափ հավatքը հիսուսը չի չափազանցացնում, հենց այդքան էլ պետք է։ Պուճուրն է կաթիլը Մանանեխը։ Պուճուրսը սև կետ է մի այդ այդ սերմը Մանանեխի։ Հենց այդքան է պետք, այդքան հավatք տենա աստված որ դրա վրա կարա կարություն իր հրաշքը։ Հաջորդ 6-րդ գլուխը, հա ոնց ասենք, բաժինը։ Դուք չեք լսում, չեք լսում։ Գլուխը ոչ թե բանը։ 5-րդ երևի բանով եք ուզում, այս այս 5-րդ բաժինը 4-ը պუნქտ ուներ։ Մենք հիմա անցնում ենք 6-րդ մասին, որը կոչվում է հավatքի գործեր։ Հավাতքի գործեր։ Տեսեք, հավাতքը չի կարա ինքը մենակ լինի։ Ինքը մենակ չի կարա գոյատևի։ Հավատքը միշտ գործերի հետ է, իրենից։ Ուղեկցվում է գործերով։ Қարած գրես, հավատքը միշտ ուղեկցվում է գործերով։ Вера всегда сопровождается делами, вотoverline sense։ Հակոբոս 2:19-21 կարդամ։ Իակոբ 2:19-21։ Դու հավատում ես, թե Մեկը աստված լավ է ասում, դևերն են հավատում եւ սարսափում են։ Բայց կամենում ես գիտենալ, ով դարտակ մարդ, որ հավատքն առանց գործերի մեռած է։ Հետա քքիր Հակոբոսն ասում են մարդուն, որը որ հավատում է, բայց ոչ մի բան չի անում, ասում է դու դատարկ մարդ ես։ Սա դից բան ես ասում, էլի։ Ասենք դեր ուզում եմ ինձ՝ մի հատ վերդար ինքնաթերտաս, էլի գնանք այդ թռնող սարքերին։ Բայց ոչ մի քալ չես անում այդ ուղությամբ։ Ոչ մի գործ չես անում։ Նստելես տունը, զակազեստ ալի երկինք, գիտես, պատվերով համեր գա։ Նստեմ, ինչ ասեմ, հավատում եմ, քեսա կլնի։ Հակոբոս 2:19-21-նա։ Շարունակության մեջ ասում, «Մեր հայր Աբրամը չէ որ գործերով արդարացավ իր որդի Իսահակին պատարակ անելով սեղանի վրա»։ Միանգամից Հակոբոսն <՛յակող> ասում, <յակող> <՛յակող>

Անդەر մենակո հավատքով առած գործերի պատասխաններն է սայելելու։ Հասկացանք, թե բարտման ասացի։ Երկընքում ոչ մեկին կո հավատքը պետք չեն, դե հավատք չկա, ոնց բոլորը հորը տերում են։ Բոլորը Հիսուսի հետ են, ոնց դե հավատք չկա, որովհետև հավատքը չերևացող բաների ապացուցնա։ Քես պետք չի հավատալ, որ ես քեզ կանգնած եմ իս տենում ես։ Եթե ես, ես պահկված լինեի ի թակնված Դու պիտի հավատա իր, ես ընդ դեր եմ թե չէ։ Երկընքում մենք հորնել ենք տեսնելու, բոլորը իրար տեսնելու ենք, ոնտե հավատք չկա։ Զարմանալի բան եմ ասում, չէ՞։ Ընտե հավատք չկա, ոնտե գործել չկա։ Դու չես գնալու, ոնտե գործանես, որ քեզ լավություն անեն։ Ինչ անում ես թե ես անում։ Դրա համար Հիսուսն ասում է, երկրի վրա գանձեր դիզեք երկնքի համար։ Որտեվ ស្տե ինչ անես, ոնտե դիզվում է։ Էս էլ է հավատք, որ դու հավատաց, որ ស្տե դու 100 ռուբլի տվեցիր մառուս տ երկընքում 1 մի մի միլիոն ռուբլի կես տոշակ նշանակվեց։ Այսինքն որ հավատաս մարուստատիները կշտանան կողքերդ։ Քանի դեռ չես հավատում մարուստատիները սոված են մնում։ Հա՞ Հասկացանք, չէ՞, այսինքն երկընքում ոչ հավատ կա, ոչ էլ գործեր։ Այնտեղ միայն հավատկով արված գործերի պատասխաններն են։ Լավ։ օրինակ մի երկու հատ օրինակ ասեմ Երևանում հավաքվել էին մի քանի ծուր եղբայր աղոթել էին մի հատ ընտանիքի համար, որը որ շատ ծոված էր։ Աղոթել էին, ասենց լավ են ծոմով եկել են, ասեն ջարդում են իրան աղոթք են անում մի երկու ժամ, մի հատ եղբայր չեր եկել։ Այս եղբայրը մի երկու ժամ ուշ մտնոมาներ, ցաղ են սուպեր հոգևորերով ասես ثارս նայեմ, ասիպե մենք երկու ժամ երկինքը տրակացնում էինք դուր էի։ Ասման վախի ու շաչար աղոթեցին կետքան, թե դե ասما իր աստուն ուտելիքի տարի, ասի տանեմ նոր գամստե աղոթքի։ Հա? Հավատներած գործերի մեռածա։ Մի հատ պատմություն կար, ամերի կա Ամերիկայում հերու տղա հանդիպում են մի հատ իրանց ճանաչին սուպերմարկետում, իրոնք կալյասքան այդ Լյոծրացեն սուտելիքով։ Հանդիպում են սուպերմարկետում, այս մարդը պատմում է ինչքան ահկատ ու վատ վիճակում է, نګերնաոր։ Գալիս են տուն, էս հերը ընտանեկին ասում է լավ հաց են ուտում, ասես նս նստում են արդեն հացից հետո հերը ընտանեկին ասում է։ Էկեք աղոթենք մեր Սմիթ եղբոր համար, իրանց ընտանեկը սովի մեջ է։ Աղոթում են, բծում են մեկ է լուսամուտից տեսնում է տղեն իրա այդ ու հետ ինքը բանում է մեր սուպերմարկետում էր։ Տեսնում է էտ իրա երախեն է իր բանի կաշկան լծած տան ուտելիքներից այդ որ նոր առել են։ Լծած գնում է փողոցով։ Լուսամուտը բացմասմա, բալը սուր էս գնում։ Պապոս, մ Avon's-ը ո՞րն է սկսում պատասխանել Քո Աղոթին։ Տանոմա, տանոմա ուտելիքի այդ մարդկանց տուն։ Հասկանում եք, հավատքի առած գործերի մեรัտա սիրելիս։ Առաջի Պետրոս 1.7. Որ ձեր հավատքի փորձառությունը ավելի պատնական գտնվի քան ստե Կորեստյան ոսկին։ Առաջի Պետրոս 1.7. ᱟսմա ձեր հավատքի փորձառությունը ավելի պատվական գտնվի քան ստե Կորեստի ոսկի որ գլակով է փորձում գովությամբ պատիվը եւ парքի համար Հիսուս Քրիստոսի հայտնությունով։ Մեր հավատը մեր ողջ կյանքում փորձվում է, սիրելիս։ Ու ինքը պիտի պատվական գտների ոչ թե կորստի ոսկի։ Որ նայես ըստ այմը դե լավ մարտա, բայց ուշ կգնում ա ոսկու համար։ Գիտես նայեք։ Մի բան ասեմ ձեզ։ Մեր ամբողջ կյանքի ընթացքում Սատանային նպատակը գիտեք որն է։ Ոষ্ঠքես առողջությունից կցի, բիզնեսից կցի, անկերական շրջապատից կցի, սատանայի հիմնական նպատակն է որ կես հավատքից կցի։ Եթե հավատքից կցի, ինչ ուզի կհետ կանին, ինչ ուզի։ Կեսիշքան հավատքից ընկած մարդիկ եմ տեսել կորցանված։ Ասել առաքյալներ ոմանք են նջելն։ Իրաք գխավոր նպատակնա որ քեզ հավատքից գցի։ Հավատքդ որ ձեր ձեդ վերկանեց ինչ ասես հետ է դկանի արդեն։ Արդեն դու իրա սեփականություն ես։ Ղուկասի ավետարան 22 32։ Հիսուսը ողոզեն ասումա ես աղոթել եմ որ հավատքդ չպակասի որ դու հետ դառնաս եղբայրներին հաստատես։ Ղուկասի ավետարան 22 32։ ասում է ողորմ գործ ունես անելու Պետրոս։ Պիտի հավատքդ մնա, որ կարանաս ախբերներին հետ հավաքես։ Առաջի Հովանես 5:4. Որովհետև ով որ աստծու հետ ծնված հartifactId աշխարհին եւ սա է մեր հartifactIdը, որ աշխարհին հartifactId ենք, այսինքն մեր հավատքը։ Հավատքը ցանկացած իրավիճակում կարասակ գրես դաժե։ Մեր պատասխանն ա սատանային։ Հավատքը ցանկացած իրավիճակում մեր պատասխանն ա սատանային։ Որքան շատ ես աճում հավատքի մեջ։ Դու հասցնում ես։ Որքան շատ ես աճում ճանաչում աստծուն, այնքան աճում ես հավատքի մեջ, այսպես կարա գրեք։ Որքան շատ ես ճանաչում աստծուն, այնքան աճում ես հավատքի մեջ։ Իսկ քան ճանաչում ես, այնքան սկսում ես վստահել Տիրոջը։ Աստծուն ճանաչելն էլ գիտեք, իր այդ շփումից է չես կարի դեճովպես ի՞մաստեղ տեսեք նստած եք 100 թե իշքան 100 120 100 քանի 150 ենթադրենք հա իշքան մարդ եք, մար եք նստած դուք բոլորին իրան նման չեք ճանաչում չէ չե? կողքիդ նստողին եթե տանդ անդամն ավելի լավ ես ճանաչում որովհետև շփումը ավելի շատ է ավելի շատ էս վստահում այն շարքում նստողին մենակ անունով գիտես այն մեկին սկյաունով չգիտես բայց իրա կողքինը իրան ամենաշատն է ճանաչում քեզ չի ճանաչում Դրանмар որքան ճանաչում ես, որքան շփվում ես Աստծու հետ, այնքան իրան ճանաչում ես, իշքան ճանաչում ես, այնքան հավատքը ծաճում ա։ Գլավ, մի փորձենք միմանալ գրենք, որ հասցնենք էսաել անցնենք հավատքի արկելքները։ Գտե՞ք։ 7-րդը հավատքի արկելքներ գրե՞ք։ Հավատքի արկելքներ, առաջինը առաջի արգելքը դա վախն է ստ្រախ վախը բացասական հավատքա աստու հանդեպ անվստահություն եւ անհավատության բորտքում վախը բացասական հավատքա դա մի քարոզիչ գիտե՞ք ինչ ասի։ Ով պատանա աս է, բայց ճշմարտությունն է։ ասում է, վախը երբնական աղոթքա սատանային, որին նա պատասխանում է։ Ահա։ Վախը երբնական աղոթքա սատանային, որին նա պատասխանում է։ Մարկոսի ավետարանում մի հատ պատմություն կա 5-րդ գլխում։ են աղջկա մասին մարկոսի 5 35 36-ն է կարդաք, հա։ Երբ որ գալիас ումեն հայրոսին ասում են, աղջիկը մեռավ։ Գիտե՞ք ինչ անում Հիսուսը, չի մխիթարում, շուռա գալիас ումեն մի վախեցի։ Մի անգամից վախը վախը կանգնացնում է, որտեղ վախը ինքը արդեն երբնական աղօթքա սատանային։ Պետք է կանգնացնես վախը, հենց գալիս է։ Քո կյանքի ամբողջ ընթացքում շատ դեպքեր է լինելու, որ վախը քեզ յուրգա։ Չի կարա առանց դրա, բայց դու պետք է մի անգամ էս կանգնացնես հենց գալես ասես stop, էսի կոտունը չի գնա։ Լավ։ Վախը կարաներ խոժի քոյանք, բայց դու պետք է հավատքով կանգնես ու քշես նրան քո կյանքից։ Երկրորդ Թիմոթեոս 1:7-ը։ Второй Тимофеёт 1:7։ Որովհետեւ Աստված չտվեց մեզ երկչոտության, այսինքն վախի, այլ զորության, սեր ու զգաստության։ Կարևոր բան եմ ասում, մինչև վախիտ հարցերը չլուծես, տերը քեզ պատերազմ չի տանի։ Դու չես գալ գնաս կրվի դաշտ Աստուծո կոմից վախ վախելով։ Դรามը եթե ուզում ես Աստծո համար գործ անես, երբեք չթողես վախը մտնի ու սկսի քայքայել քո ներքին աշխարը։ Հա՞։ Հիշու՞մ եք, ինչպես Հիսուսը երբ որ եկավ առաջի բառը՝ «Խաղաղություն ձեզ»։ Խաղաղվեք։ Դատավորած 73 Ժողովուրդը պետք է գնալ մανά կռիվ։ Գիտե՞ք ինչ ասեց Աստված՝ Datavora Tsuji 73։ Եվ հիմա คารոս կարթաթուր ժողովրդի ականջին ու ասա՝ «Ո՞վոր վախկոտ եւ վատասիրտը դա թույլ դառնա»։ Եվ գաղած ցարից գնա եւ ժողովրդից 22000 օղի եթ դառան, մնացին 10000։ 32000-ից ասեց՝ «Մնա մտի ասա ովը վախկոտ գնացեք տուն»։ 32000-ից 22 22000-ը գնաց բայց ահցուն ավելի լավա 10000-ից 32000 վահկոտ որտեվ է ցեցելակ կողքինիդ փախուսը քեզ էլ է փախուստի ցանում հաջորդը ինչ նա հังարում հա አልմանը հավատքին արքելքները հաջորդը երկրորդը դա մեղ կնա մեղքի մասին ես չեմ խոսա դուք մերած գործերից ապաշխարության մեջ խոսացել ենք, հա խոսելու ենք մեղքը հավատքի թշնամինն է։ Երբ որ կոմեջ մեղք կա, սատանան կանգնում է այդ մեղքի կողքը ասմա։ Ա, ոնց աստված կարա քեզ լսի, մոռացել ես երեկ ինչ արի։ Ամ մեղքը հավատքի թշնամինն սի է, սիրելիս։ Երորդը, գիտեք իշնա խանգարում հավատքին, չհամբերելը առաջի կորնթացիս 10:13 Ձեզ ուրիշ փորձություն չի պատալի, բացի մարդկային փորձություններից։ Բայց Աստված հավատարիմ է, որ ի՞նչ թողի ձեզ ձեր կարողությունից վեր փորձվելու, այլ փորձության հետ ելքն էլ կպատրաստի, որ կարողanak համբերել։ Այսինքն մարդը շատ հաճախ քրիստոյանը Իրա օրսնությունը ձգվումա չհամփերելու պատառով։ Բայց արդեն 23 տարեկան եմ տունը մնացի։ Ու խառնվելա իրար։ Օվել գազալում հա։ Բայլ եմ համփերի։ Էդտեղ են որ դու սիրում ես, կա է երգում չի, համփերիդ օ գահ հասնի դեպի։ Մի քիչ համփերի։ Հա, հեսա վերջացնում ենք։ Лаվ։ Սիրոս խոզած ենք, բազակվազները զանգը տվեցին։ Մարտիկ լսում են, չե։ Yeah. Եա։ Իս ի՞նչ է կատարում, ես չեմ հասկանում։ Աрачи թակավորած 13 8 9։ Սավուղը Սամուել Մարկյանն ուսանում էր, չհամբերեց մի քիչ, զոհարեց, որտեվ ժողովրդի մոտից գնալու էր, խառնվել է իրար, զոհարեց թակավորությանը ծրկվեց, չհավատաց հավատք չկար մեջը։ Ո๋й, բավուր հանգար ժողովրդը գնա։ Աйմարտ գնում են թո գնան, ամեն ինչ ղեկավարը տերնա հա չհավատաց արագ զոհares մարկանե կրաված ես գնաց կովրից էլ դու թակավոր ես որովհետև անարգեցիր չհամբերեցիր չորրորդը իշնա խանգարում հա հավատքին հիաստափությունը հիաստափությունը разочарование տա նա կարող է կարդալ երրորդ թակավորած 19-րդ գլուխ 1-ից 16 խոսքերը Եղյան հյաստափվել էր, ուզում էր մերներ։ Հիշու՞մ եք Եղյան, նոր էր հրաշք դesել, SN միած խնդիր եղավ, հյաստափվեց։ Հավատքը 0, էլ մոռացել է, ավ, զրո, է ա, որ մի քիչ առաջ երկընկից գрақերի ճածրել, ամպերից անձրևեր ելեր բերում, նոր կարդացինք, չէ՞։ Ինչ ասես անում էր, բայց հիաստապությունն եկավ ու իր հավatքը դարрам զրո որ ո՛վ աստվածնայդ տեսլավ իղեայան ծերացել ես արդեն սրան ստեկը դնես սրանը դե գտեր դու 39-ը կոդը մարկարը կդնես քեզ էլ տանում եմ տուն ծննդոց 38-ից 40 գլուխներ է տանը կկարտակ ծննդոց բիթի է 38-ից 40 գլավի է տեղերը չի գլուխներ 3 գլուխ հովսեփի մասին անտեղ Ոովսեպը շատ առիթներ ուներ հիաստավվելու, բայց միշտ հավատքով էր գնում։ Որ իր պատմությունը կարթակ, հետո մեկ բարձացնում են 120 ամենասիրված տղանա, մեկ գցում են որ մեռնի, մեկ ծախում են սրկության, մեկ բարձանում է ամտը, գցում են բերդ։ Օրը մեջ միայն խաղում են գլխին, բայց հավատքով ոչ է վշ կանգնած էր։ Դրա համար իր աուշնությունները պոկեց, էն էլ իջողություն։ Ոչ մի այն իր համար, այլ բոլորի համար։ Եբրայցիներից 11:6. Նախ վերջի տերն եմ կարդում։ Բայց առանց հավատքի Անկարելի է հաճո լինել, որովհետև Աստուն մտածողը պիտի հավատա, թե նա կա, եւ թե իրեն խնդրողներին wartsahatuys կլինի։ Առանց հավատքի Աստուն չես կարա դուրգաս, սենցա գրած թե։ Եվ վերջի տերն եմ կարդում, սիրելիներս, Հռոմեացիներ 1:8։ Առաջ գոհանում եմ Աստծու Հիսուս Քրիստոսի ձեռով։ Ձեր ամենի համար, որ ձեր հավատքը բոլոր աշխարհի մեջ պատմվում է։ Գիտեք ինչ ասում, հրոմեացիներին ասում, գոհանում եմ աստծոց, որ ձեր հավատքը աշխարհով մեկ պատմվում է։ Այսոր վադասը ես ուզում եմ այսպես եզրափակել։ Ես էլ աղոթում եմ, որ քո հավատքը աշխարհով մեկ պատմվի։ Հա՞։ Աստված օրհնի ձեզ։ Տեր օրհնի ձեզ։ Հաջորդ շաբաթ կհանդիպենք քնության սեղանի շուրջ։